Ժողովուրդ ջան, բարև ձեզ։ Շնորհակալ ենք, որ միացել եք մեզ։ Մեր այսօրվա հանդիպման թեման լինելու է AR-ի եւ VR-ի շուրջ, այսինքն վիրտուալ եւ լրացված իրականության շուրջ, ու մեր բանախոսները այսօր երկու հոգի են լինելու, կփորձենք պանել դիսկաշնի միջոցով ամեն ինչը իրականացնել ու կներկայացնեմ իրանց, դրանից հետո արդեն շարժվենք առաջ, մենք ունենք ինչ-որ հարցերի արդեն իսկ նախատեսած փուլ, բայց ինչպես եւ նախորդ անգամներում դուք ընթացքում կարող եք չաթում գրել բոլոր այն հարցերը, որոնք ձեզ հետաքրքիր են, ու դրա շուրջ արդեն մենք մեր հետագա ողջ քննարկումը կշարունակենք, ու նաեւ այս ամեն ինչը զապիս է արվում, հենց որ վերջում մենք կարողանանք ունենալ հնարավորություն նաեւ գցենք այս Facebook-ում եւ մնացած բոլոր սոցիալական հարթակներում, որ կարողանաք արդեն, եթե անհրաժեշտ է, նայեք։ Դե ինչ, կարանք արդեն սկսենք, ներկայացնենք, այսօր մեր մոտ բանախոսները երկու հոգի են, Աթոյան Արմանի եւ Վլադիմիր Սոֆյանը։ Աթոյան Արմանի երևի արդեն անուն ազգանունի գրված ձևից հասկացանք, որ ինքը մեր հայաստանյան եւ ոչ միայն հայաստանյան AR աշխարհի այդպես վառ կարգառուն ներկայացուցիչներից մեկն է։ Ինքը Arlupa ընկերության համահիմնադիրն է, ինչպես նաև ուրիշ ընկերությունների, բայց այս պայդրությամբ մենք հենց Arlupa-ի շուրջ ավելի շատ զրույցը իրականացնենք ու ինքը երկար տարիների փորձ ունի հենց AR-ի ու VR-ի մեջ ունի արած ոչ թե ուղղակի ինչ-որ տեսական գիտելիք ունի, այլ ունի արած լիքը պրոյեկտներ ոչ միայն Հայաստանի կազմակերպությունների համար, այլ նաև դրսի կազմակերպությունների համար ու հետեւաբար ինքը կարողանա կիսվել ոչ միայն տեխնիկական ինչ-որ առանձնահատկություններով, այլ հենց AR VR-ը որպես բիզնես, որպես հետագա ինքը ինչ է իրանից ներկայացնելու ու նաև ունի հենց շատ վառ պատկերացում թե հետագայում ինչ կարելի է AR VR-ով անել, հենց որ իրան պետք է լսենք, որ հասկանանք հետագայում ինչ է լինելու այս աշխարհում։ Ու մյուս ներկայացուցիչը մեր Վլադիմիր Սոֆյանն է, Վլադիմիր Սոֆյանը ներկայացնում է Armenian Treasures կազմակերպությունը, իրանք հիմնականում անում են տարբեր պրոյեկտներ, որոնք հենց կապված են Հայաստանի հետ պատմամշակութային եւ արժեքներ ներկայացնող ոլորտի հետ, բայց քանի որ Վլադիմիրին արդեն շատ երկար գիտեմ, ինքը հենց փորձում է իրանց բոլոր պրոյեկտները ոչ թե անել ինչ-որ տրադիցիոն ձևով, այլ շեշտը դնում են հենց նորարարական լուծումների վրա ու իրանք Արմանենց հետ հիմա ունեն մի քանի հետաքրքիր նախագծեր, հետաքրքիր մտքեր ու իրանց հետ կփորձենք քննարկել թե առհասարակ AR VR ուր է գնում ու ինչ են անելու։ Այս պահի համար այսքանը, կխնդրեմ մենակ բոլոր մասնակիցներին, որ բացի ինձնից Արմանից ու Վլադիմիրից մնացածս մեր այս միկրոֆոնները անջատած պահենք, եթե լինում են հարցեր չաթում ուղղակի գրում եք, մենք բոլորս այդ հարցերը տեսնում ենք ու կարողանում ենք արդեն պատասխանել, տևողությունը կլինի մոտավորապես այնպես նախատեսած է մինչև մի ժամ, արդեն ընթացքից կերևա։ Կարող է այնպես մի քանի ժամ մնա։ Դե ինչ, կարանք սկսենք Արման ջան, Վլադիմիր ջան, կուզեի դուք մի հատ այնպես կարճ ներկայացնեք, խոսայիք ու արդեն սկսենք հարցը պատասխանը մեր քննարկումը։ Լավ, շատ լավ, Հովհաննես ջան, շնորհակալ ենք այս քննարկումը կազմակերպելու համար։ Նաև շնորհակալ ենք բոլոր մասնակիցներին, թվով 29 մասնակից այսօր կա հիմա Zoom-ի call-ին, բայց վստահ եմ հետո որ տեղադրես շատ ավելի շատ մարդ կնայի։ Կփորձենք այսօր մաքսիմում մեր ունեցածը, մեր գիտելիքը կիսվենք, եթե հարցեր լինի, հարցերին պատասխանենք, թե ինչ ուղղվածությամբ զարգանում այս տեխնոլոգիաները, որովհետև նամանավանդ հենց հիմա, հենց այս իրավիճակը, որում մենք գտնվում ենք, կարելի է ասել արագացնելու է այդ տեխնոլոգիաների զարգացումը մի քանի անգամ, դրա մասին ավելի մանրամասն կխոսանք։ Վլադիմիր ջան, երկու խոսքի կուզենք դու ասեիր։ Բայց անմյուտ արա Վլադ։ Բարև ձեզ նորից։ Հովհաննես ջան, շնորհակալ եմ նմանատիպ հետաքրքիր հանդիպում կազմակերպելու համար։ Ես էլ նոր որ Արմանի ներկայացնում էի, նոր տեսա որ Արմանի առաջ երկու տարը AR-ը, ես էլ տեսա որ իմ անվան առաջի ու վերջի տարիներ VR-ը փոխեցի։ Այդպես երևի ոչ թե կնշանակի որ ես VR-ն եմ ներկայացնում, Արմանն է AR-ը։ Մի խոսքով շատ հետաքրքիր է, կարծում եմ որ այսօրվա թեմաները բավականին
տենց հետաքրքիր կլինեն ու շատ ես ավելի շատ խորանայի են հարցով, որ շատ միֆեր կա վերաբերյալ AR VR-ի իր այսպես ասած մեր կյանքը ներխուժելու մեջ, բայց փորձեմ ամենայն դեպս ներկայացնեմ նենց, որ ոչ մի վախենալու բան չկա, այլ դա ընդհանրապես տեխնոլոգիական հաջորդ փուլ է, որը իրան որ հետաքրքիր դիտարկենք, բավականին բենեֆիտներ կստանանք այդ տեխնոլոգիաներից։ Արի դե տենց անենք, Վլադ, ես բանան եմ, փորձեմ ուտոպիստական sense գաղափարներով գտամ, ասելով որ մենք մի 20 տարվա կամ 50 տարվա մեջ լրիվս VR-ում ենք ապրելու կամ ասենք լրիվ digital ենք լինելու, դու էլ բեր հետ իրականքենք։ Հարց չկա, համաձայն եմ։ Մերսի շատ ես ինտրոյի համար ու տենց դերերի ընտիր բաշման, ոնց որ իմ գործը հեշտացի կագին, բայց մինչև այդ լոգիկայով շարժվելը տենց կուզեի մի հատ Արման ջան, շատ կարճ մի հատ հարց AR-ի ու VR-ի մասին։ Առասակ AR VR-ը չնայած այդտեղ կարծում եմ բոլորը գիտեն, բայց հենց քո պատկերացմամբ իրանից ինչ է ներկայացնում ու տենց ահագին ես երկու օրս նայել եմ նյութերը, տենց հետաքրքրական ինչ է, ոնց է տեղի ունենում ու որոշ տեղեր կան, որ իրանք իրար մրցակցային տեխնոլոգիաներ են։ Արդյոք այդ ճիշտ է, իրանք իրար հետ մրցակցում են, թե ուղղակի տենց որոշ մարդկանց մոտ թյուր կարծիք կա դրա մասին։ Չէ, այդ պրիզմայով չի ուզում նայենք, իրանք չեն մրցակցում, իրանք կարելի ասել իրար փող լրացնող տեխնոլոգիաներ են, որ հեշտ կարողանանք պատկերացնենք ոնց որ դրանց սահմանները ու ինչ է AR VR-ը, ուրեմն այժմ VR-ը, երբ որ մենք գրում ենք որևէ վիրտուալ իրականության ակնոց, օրինակ ես Oculus-ն է, եթե հիմա ես դնում եմ, ես այլևս չեմ տեսնում ինչա կատարվում այս սենյակում, հա, այսինքն ես տեղափոխվում եմ այլ իրականություն եւ այս պատկերը, որը մենք տեսնում ենք, երբ որ կտրված ենք մեր աշխարհից եւ լրիվ թվային բովանդակությունն է մեզ շրջապատում, այդ կոչվում է VR, virtual reality։ Այն, որը որ լրացվում է մեր սենյակում, օրինակ ասենք հիմա հավելվածի միջոցով կարող ենք օրինակի համար ստեղ ունենալ Sayat Nova-ին իմ կողքը նստած նվագելուց, այդ AR-ն է, augmented reality, այսինքն լրացված իրականություն, որ թվային բովանդակությունը հայտնվում է մեր իրականության մեջ, այլ ոչ թե մենք տեղափոխվում ենք ամբողջովին թվայինի մեջ։ Թերևս կարճ sense։ Մի երկու խոսք էլ եթե կարելի է ես ավելացնեմ, իրականում չեմ sense նոր հարցը որ լսեցի, պատկերացնում եմ որտեղ կարան ու ինչ պարագայում կարան իրանք իրար մրցակցեն, գուցե մենակ այն պարագայում, որ չգիտեմ, ասենք, եթե մի հատ ինչ-որ ընկերություն կա, որը տենց ինչ-որ հետաքրքիր լուծում է ուզում պատվիրի կամ ինչ-որ ձևով ներկայանա, հիմա ավելի շատ տարածված են մանատիպ, ասենք, գովազդային կամ ավելի տեխնոլոգիապես ներկայանալու, հա, միջոց է AR-ներ, VR-ներ, գուցե իրանց մոտ գումար չհերիքի երկուսն էլ անեն, իրանք ընտրեն որ տարբերակն է ավելի հետաքրքիր, այդ պարագայում գուցե ինչ-որ մարդկանց մեջ տենց ընտրելու տարբերությունը լինի, բայց դա չի նշանակում, որ մեկը մյուսին կարա հաղթահարի կամ սենց ասեմ, հա, եթե գոյություն ունեն թերթեր, հա, մեր սմարթֆոնները իրանց news feed-երով թերթերին կոնկուրենտ են ու թերթերը դուրս եկան ու մնացին հեռախոսները, հա, այսպես ասած, ու նմանատիպ բան չկա, իրանք շատ զուգահեռ աճող, ամեն մեկը իր բնագավառու, իր նախատեսության համար տեխնոլոգիաներ են ու չեմ տեսնում իրանց, այսպես ասած, հակազդելու բաներ են։ Okay, կարծիքով երկուսը շատ հետաքրքիր են տարբեր տեղեր օգտագործվելու համար։ VR-ը շատ էլի ուտոպիստական զգնանք, երկար պերսպեկտիվայով VR-ը կկլանի AR-ը, որովհետև եթե մենք լինենք վիրտուալ իրականության մեջ ամբողջովին, այնտեղ էլ AR չկա։ Okay. Իսկ հիմա տենց հարց արդեն Վլադոն որ կարճ ասեց, որ ընկերությունները որպես այդպիսին AR կամ VR իրանց բիզնեսում կիրառում են։ Եթե շատ կարճ ասենք, որոնք են այն հիմնական ոլորտները հիմա որ ասենք ինդուստրիաները ուրիշ, որ AR-ի եւ VR-ի միջոցով իրանց բիզնեսը կարգավորում, ու եթե իրան փորձենք գումարի վերածենք, ինքը ինչքան արժողության բիզնես է, այսինքն դու ինչ ծավալների մասին է խոսքը գնում հիմա։
Այս պահին, то есть նախորդ տարի 19 թվականի ընդհանուր ոնց որ շրջանառությունը գնահատվել է մոտ 5 միլիարդ դոլար, այսինքն 5 միլիարդ դոլարի շուկայի մասին է խոսքը, որը գնահատվում էր անցած տարի մինչև 2025 թվականը մինչև 150 միլիարդ հանոց շուկայի մասին է խոսքը գնալու, բայց ես համոզված եմ, որ այս երևույթները կապված այս ինքնաիզոլացման եւ ասենց ասած մարդկանց առանձնացման հետ սա արագացնելու է, դրա վառ նշանն այն, որ այսօր դուք չեք կարող հենց հիմա պատվիրեք, ասենք VR ակնոց Oculus-ի սայթից, որովհետեւ ամբողջը վաճառվել է պահեսներում չկա եւ ասենք Չինաստանն էլ երևի ուշացնում է նոր խմբականակներ տալը։ Իսկ եթե այն առաջին մասով այսօր կոնկրետ կարող ենք քննարկենք առաջին մասով այն բիզնեսները, որոնք հենց AR-ի կամ VR-ի վրա են կառուցած, ասենք ոչ թե որոնք օգտագործում են, այլ հենց իրանցով այտենց բիզնեսներ են։ Այս պայդրությամբ կարամ երկու ուղղություն առանձնացնեմ, որոնք շատ հաջող են գնում։ Մեկը դա մարքեթինգային լուծումներն է, երբ որ ընկերությունները կամ կիրառում են, կամ հենց մարքեթինգային գործիք են որպես օգտագործում եւ խաղերն են։ Սրանք այն ուղղություններն են, որոնք որ հստակ աշխատում են եւ արդեն իրանք այտենց ասած մոնետիզացվում են եւ գումար են գեներացնում։ Դրանցից կա ամենահայտնի օրինակը այդ Pokemon Go-ն է, որը որ աշխարհում ռեկորդ սահմանեց ամենակարճ ոնց որ ժամանակում ամենաշատ եկամուտը ունենալու հարցով եւ նաեւ ինստալների հարցով։ Վլադ ջան, ես գիտեմ որ դուք պրոյեկտներ ունեք, որտեղ ուզում եք հենց AR-ի ու VR-ի ներգրավվածության միջոցով աշխուժացնելու ավելի լավը դարձնել, կուզեի մի քանի խոսքով դրա մասին պատմեք, իսկ դուք ինչ ուղղվածության մեջ եք իր դերը ավելի շատ տեսնում։ Ինչպես ասեց Արմանը, այս փուլում ավելի շատ ասենք մարքեթինգի ու գեյմինգի մեջ է իրանք տարածված, բայց նույնիսկ այս COVID-ից առաջ ինքը բավականին տարբեր բնագավառներում սկսվում է նոր կիրառությունը, ասենք մեքենաշինության մեջ կա AR լուծումներ, ասենք նույն առողջապահության մեջ կա արդեն VR-ն է օգտագործվում որպես ասենք հատուկ այն մարդկանց համար, որ ինչ-որ մտավոր խնդիրներ ունեն ու VR-ի միջոցով ավելի արագանում լիքը պրոցեսներ, ու ես կարծում եմ, որ հետս հետ է VR-ի իր այսպես ասած բենեֆիտները այնքան շատ է, որ ինքը սենց ուշ թե շուտ, այսինքն անխուսափելի է իր մեր կյանք մտնել է, էլի, տենց բնագավառների տեսակետից եթե նայենք, ուշ թե շուտ, հիշում եք ժամանակին, ասենք, հեռու չասեմ, մոտ 20 տարի առաջ համակարգիչը ինչ-որ հետաքրքիր իր էր մեր տներում, եթե իհարկե մարդիկ կային, որ ասենք իրանք ասում են իրանք կոմպյուտեր ունեն, այսինքն տենց ինչ-որ սարքա, որ ունեն, 20 տարի առաջ դա տենց էր ու շատ մարդիկ նկարիչներ, ճարտարապետներ, չգիտեմ, հաշվապահներ, իրանք միշտ տենց ասում էին երբեք համակարգիչը մարդուն չի փոխարինում կամ բան, ես հիշում եմ դա, բայց մենք հիմա ենք զգում, որ այսպես ասած այսօր չկա տենց բնագավառ, որտեղ ասենք, չգիտեմ, համակարգիչը առանց համակարգիչ կարան բան անեն։ Նույն ձևել VR-ը հետս հետ է մտնելու, Արմանի ասած կոնկրետ բնագավառները արդեն իսկ շատ ուժեղ կիրառվում են։ Ավելի շատ կասեի, որ մի քանի անգամ փորձ ունենալով նմանատիպ համակարգեր ներդնել, իմ փորձից ասեմ, տեխնոլոգիան դեռ ուր որ է արդեն կհասնի այն մակարդակի, որ մարդիկ հակնելուց այդ latency-ի հետ կապված կամ կետայնության հետ կապված, որ մի քիչ էլ դրանք դզվի, ինքը շատ տեխնոլոգիաներին դուրս է հանելու, այսինքն ներկապային դեռ այդ խնդիրները կա, երբ որ մարդիկ հակնում են, latency-ն դա երբ որ գլուխը շարժում ես, ինչքան արագ է ինքը կադրերը փոխում, որ դու իրական զգաս, որ մեջն ես, որ ուղեղը չհասկանա, էլի, որ դա ուրիշ մի իրականություն է։ Այս պայծրությամբ լուծումներ կան, որ մարդիկ կան հակնում են իրանց գլուխը ֆորմատան բանան, բայց ես հավատում եմ, որ հետս հետ է դրանք դզվում են այդ մասերը, նույնն էլ կարանք համատենք 50 տարվա առաջվա հեռուստացույցների հետ, որոնք ինչ-որ ճառագայթում էին, չէ, բայց մի քիչ տենց դիսկոմֆորտ էր, ասում են, չգիտեմ, մի ժամից ավել տելևիզոր մի նայեք, ասենք, չգիտեմ, ճառագայթվեք կամ 5 մետր հեռու կանգնեք,
Բայց այսօր մենք զգում ենք, որ առանց հեռուստատեսություն կամ հեռուստատեսությունը ոնց որ կա, ասենք ինքը էլ վնաս չի, մենք ժամերով կարող ենք նայել։ Դրա համար հավատում եմ, որ եւս 5 տարի ու շատ լուծումներ, այսինքն մի հատ sense ստերեոտիպ կոտրեմ, հա, պետք չի VR-ին ու AR-ին վերաբերվել որպես գոյություն ունի sense այլ տեխնոլոգիաներ ու մեկ է AR VR-ն է, կե հիմա մենք մխշվելու մեր կյանքի մեջ, թե չէ։ Ես կարծում եմ ինքը sense շատ սահուն զարգանալու է ու ապագայում ոնց որ համակարգիչն ու սմարթֆոններն են մտել մեր կյանք, նույն ձևի, նույն քանակի ու նույն այսպես ասած բանով, հնարավորություններով արդեն VR-ներն են մտնելու ու մեր կյանքը դառնալու ավելի ինտերակտիվ ու ավելի բան ու գրեթե այսինքն իսկական ի սկզբանե հարցի Թովանես ջան որ ասացիր որ բնագավառներն են եւս մի տենց 5 տարի ու չեմ կարծում մի բնագավառ որտեղ այս տեխնոլոգիաները չեն կիրառվել Okay Արման ջան հիմա մի հատ sense հարց էլի ինքը ոնց է իրական կյանքից ինչով է ինքը տարբերվում ու արդյոք գալու է մի հատ բան որ վիրտուալ իրականությունը իրական կյանքի նույն բաները, զգացողությունները, էմոցիաները ապահովող թուլ է դառնալու մեր համար ու արդյոք եթե դառնալու է, դա լավ է թե վատ է ու այն մի քիչ վատ կինոների, ռոբոտային կինոների նման կա մի հատ վատ վերսիա, որ մենք սաղից դառնալու ենք տան մեջ նստած զոմբի, երեք տենց որ քարջ քննարկում ենք, դաժե հարսանիք խաղումները տենց ծանրով գնանք, VR ակնոցները դնենք, նստենք նայենք ուրախանանք։ Այդ վերսիան կա թե չէ։ Նայ Հովանես ջան, միշտ որ տեխնոլոգիան բանա զարգացել է, ասենք շուտ հեղափոխական քայլ է եղել, միշտ եղել է մտավախություններ, միշտ եղել է քննադատություններ, մարդիկ անհանգստացել են, ես միշտ օրինակը բերում եմ, ասում եմ, երբ որ բանը, ասենք Ford-ը ավտոները արտադրում էր, մարդիկ դրան դեմ էին ու ասենք իրանք չէին պատկերացնում, ոնց կարող ասենք ձիերով կարգը փոխանցվի, ասում են, բայց այդքան կառապանիչ պիտի անի եւ այլն։ Հիմա ինչ վերաբերում է շատ տենց երկար բանի պատմության է, եկեք մի հատ փորձենք պրոստը զուգահեռներ անցկացնենք մեր այսօրվա իրականության ու թվային իրականության, այն ոնց որ ինքը կա հիմա։ Օրինակ ասենք իմ կարծիքով կարող է սխալվում եմ, բայց մարդիկ ավելի շատ են օրինակ ուշադրություն դարձնել իրանց Instagram-ի նկարներին, թե իրանք իրանց Instagram-ում ինչ տեսք ունենան, քան թե ասենք իրանք գնում են ինչ-որ միտեղ, ասենք աշխատանքի կամ գնում են ինչ-որ հանդիպման եւ այլն։ Այդ ինչ է նշանակում, որ իրանց թվային կերպարի ներկայացումը, որը որ կա Instagram-ում օրինակ կամ ասենք ուրիշ բաներում, իրանք արժևորում են, որտեղ այնտեղ իրանք շատ եթե վերցնենք ժամային sense հարաբերությունը, իրանք ավելի շատ ժամանակ են կարող անցկացնում թվային տիրույթում, Facebook-ում, Instagram-ում եւ այլն, քան թե շփվում են այլ մարդկանց հետ։ Հələ այս լավ ու վատ կողմերը թողում եմ մի կողմ, ասեմ փաստերն ենք ոնց որ ֆիքսում։ Հիմա հասկանում ենք, որ եթե այս տրամաբանությունը շարունակվի եւ օրինակ համար ասենք մենք պատկերացնում ենք, որ մարդիկ հասկանալու են, որ շատ գործողություններ, որոնք որ մենք պետք չի անել, եթե տեխնոլոգիան այնքան զարգանա, որ օրինակի համար ինչ-որ ցուցահանդեսի գնալը կամ ինչ-որ կոնֆերանսի գնալը փոխարինվի նրանով, որ ես գամ իմ սենյակ դնեմ ակնոցները եւ այդ նույն փորձառությունը կունենամ, ասենք մարդկանց հետ ես կշփվեմ ու մոտավորապես նույն էֆեկտը կստանամ, որ ես ներկա եմ գտնվել այնտեղ, ես սկսելու եմ մտածել, բայց արժի այդ ասենք ինքնաթիռի գումարը ծախսեմ այդ կոնֆերանսի, ասենք գնալու, հյուրանոցում մնալու եւ այլն ծախսեր անեմ, թե ես կարամ այնտեղ գտնվեմ։ Հիմա ստեղ այս հարցը այսօր դեռ այդքան ակտուալ չէ, որովհետեւ տեխնոլոգիան լիմիտներ ունի, այսինքն դուք այդ նույն ֆիզիկական զգացողությունը, որ դուք ընդդեմ եք, դեռ չկա, բայց նույնիսկ եղած վիճակով ոնց որ ինքը կա, օրինակ կա alt space VR, կա տարբեր տեսակի տենց social վիճակներ, որտեղ events-ներ ալնում, որտեղ դու մարդկանց հետ շփվում ես, այդ երևույթը, որ ասենք ես ու դու որ մի հատ պիտի հանդիպենք, ասենք Հովը ջան, արի մի հատ հանդիպենք, խոսանք, այդ կամած ես զգում եմ, ասենք այդ սկզբի էֆեկտները, որ փոխանինվում է, որտեղ ես քո հետ ոնց որ ոչ թե Skype-ով sense խոսամ, ու ես sense քառակուսի մի հատ պատուհանից եմ քեզ նայում, այլ մենք երկուսով մի հատ վիրտուալ միջավայրում ենք։ Այսինքն ուզում եմ ասեմ, եթե տեխնոլոգիաները sense շարքով սկսեն շարունակվել, մարդիկ ավելի սկսելու են գնահատել, օրինակ, իրանց վիրտուալ իրականությունում, չգիտեմ, ապրելու սենյակը կամ իրանց աշխատասենյակը կամ իրանց գտնվելու վայրը ավելի են կարևորելու, քան թե իրական այս մեր աշխարհը։ Ու նայեք, ինչու՞ է սրա նաև բանը, ոնց որ
պարադոքսը, որ օրինակ եթե համարենք, որ վիրտուալ այդ աշխարհը կա, ասենք 20 տարի հետո ենք մենք գնացել, եւ դուք ապրելով մարզում հեռավոր, բայց միևնույնն է տեղ են գնում գործի կամ տեղ ենք հավաքվում այդ վիրտուալ միջավայրում, դուք կարիք չեք ունենալու, որ ապրեք Երևանի կենտրոնում օրինակի համար, որովհետեւ կենտրոնը դա թվային ինչ-որ մի հատ աշխարհի կենտրոն է, կամ ասենք նույն մարդիկ, որոնք այսօր խնդիր ունեն գնալու, ասենք կրթվելու, չէ, ասենք պատկերացնում ենք, որ ցենք այդ առաջադեմ համալսարանները այնտեղ գնալը, ապրելը եւ այլն շատ թանկ է։ Բայց երբ որ ինքը պատկերացնենք, որ այդ համալսարանը դառել է վիրտուալ իրականության մեջ, եւ դու միայն տալիս ես այդ վարձը, ոնց որ այնտեղ սովորելու այդ վիրտուալ տարածքում, լիքը ծախսեր ես դու կրճատում։ Իմ կարծիքով այս երկարատև, եթե sense նայենք, այն սուրագատ կինոն, եթե մարդիկ կան, որոնք հիշում են Բրյուս Վիլիսի մասնակցությամբ, մոտավորապես տենց մի բանի ենք գալու, մոտ ասենք մի 20 տարվա կտրվածքով, որտեղ մարդիկ ունենալու են իրենց ավատարները եւ այդ ավատարներով գնալու են, ասենք, աշխատանքի կամ ինչ-որ հանդիպման կամ տարբեր տեղեր։ Իսկ ինչ վերաբերում է, երբ սկսենք զգալ այդ իրականությունը, դրա շուրջեր են տարբեր ստարտափեր աշխատում, տարբեր ինստիտուտներ աշխատում, որովհետեւ նայեք, իրականության ընկալումը այս մատրիցա կինոից է այս բանը, հանճարեղ ոնց որ բանը, միտքը, որը ես միշտ բերում եմ, էլի։ Ուրեմն իրականությունը ընդամենը 5 մեր սենսորներով տրվող երևույթ է։ Այսինքն եթե մենք կարողանում ենք զգալ, լսել, տեսնել, հոտալությունը ունենալ, ինչ մոռացա։ Երևի թե այսքան 4 հատ, չէ՞։ Եթե այսքանը կա, մեզ թվում է սա իրական է։ Հիմա եթե համարենք, որ ես այս ակնոցները դրեցի, հագա մի հատ կոստյում, լսում եմ այդ հոտալությունը կա եւ ամբողջ չկա, ինձ դժվար է ալնելու հասկանալ։ Հիմա ես ոնց որ ասած քննացեմ թե արթուն։ Մոտավորապես sense կարամ բերեմ օրինակ, որ པարզ լինի, եթե տեխնոլոգիան հասնի այն մակարդակի, որ մեզ ոնց որ ասած ոնց որ մենք երազ ենք տեսնում եւ դա մեզ թվում է իրական, երբ որ զարթում ենք, նոր ենք հասկանում, որ դա երազ է, երբ որ հասնի այդ մակարդակի, այդ մեր տեսած լրիվ կինոները կդառնան իրականություն։ Okay, Վլադ ջան, ես եթե կարելի է ավելացնեմ, ճիշտն ասած, այդ տարբերությունը ես կարծում եմ, որ բավականին սահուն է ալնում, այսօրվա օրով մեր կյանքում շատ անգամ ավելի կտրական փոփոխություններ են տեղի ունենում, որ մենք մարդիկ ադապտացվում ենք, բայց պետք չի պատկերացնել VR-ի կամ AR-ի մուտքը մեր կյանք sense մի հատ կտրական, որ մենք ասենք հալավ սա վախենալու է կամ ինչ-որ բան է, դա շատ սահուն է տեղի ունենալու, հենց ոնց որ ցանկացած տեխնոլոգիայի բան, ասենք ես հիշում եմ, որ եկեք մի հատ եթե մենք հիմա դու նոր ասեցիր մնալու ենք տունը, զոմբի դառնանք կամ ինչ-որ բան, հա, դա հիմա, որ մենք հիմա ենք նայում, դա տենց է թվում ու դու ճիշտ ես ասում։ Բայց եկեք մի հատ օրինակ ես բերեմ, երբ որ պապիկիս հերը պատմում էր, որ իրանք որպեսզի Իջևանից, ասենք ինչ-որ ապրանք էին արտադրում, որ ուզում են Երևանում վաճառեին, քաղաքացիների համար, այսպես ասած, իրանք էշերով մի շաբաթ պլանավորում էին գային Երևան, մի երկու շաբաթ այդ վաճառք իրականացնեին ու մի շաբաթ հետ գնային։ Պատկերացնեք, ու իրանց համար դա նորմալ էր։ Իրանք այն ժամանակ չէին կարող պատկերացնել, որ կարելի է, չգիտեմ, մի ժամ ու մեքենայով հասնել Երևան ու հետ գալ։ Հիմա նույնը, եթե sense դիտարկենք, իմ համար, հիմա տեսեք, ես ասենք պատկերացրեք իմ արդեն, որ ես իմ թորներին պատմեմ, ասեմ, գիտես ինչ, ես որպեսզի առավոտը գնայի գործի, ես առավոտը զարթնում էի, նստում էի 2 տոննանոց sense մի հատ երկաթի կտոր էր ակերով, մի ժամ ծախսում էի, որ գնամ աշխատանքի, այնտեղ 5 ժամ աշխատում էի, ու հետո այդ մի ժամը հետ էի գալու։ Ինձ թորները կասեն, պապ, լավ է, այդ ինչ է, ուրիշ տարբերակ չկար, որ դու այդքան ժամանակը ծախսում էիր, որ գնայիր տեղ։ Եթե զուգահեռ անցկացնենք Արմանի ասածի հետ, նույնն էլ, ասենք, շատ իհարկե, եթե մեր ցուցահանդես կամ սովորելու գնալը հանենք այն ասպեկտները, որ եթե մենք գնացել ենք, չգիտեմ, Գերմանիա կամ Փարիզ, ցուցահանդեսի հետ մեկտեղ նաև ինչ որ Փարիզն ենք տեսել, այլ բենեֆիտներ ենք ստացել դրանից, բայց մեր բուն գործը եղել է գնալ այդ ցուցահանդեսի, էլի, այդ սաղ ծախսերը, սաղ ժամանակը, որը որ ծախսում է նրա վրա, որ մենք այդ իրականացնենք այն գործ ու այն connection-ը այն մարդու հետ, որը որ ծախսեցինք, չէ, ապագայում հավատացնում եմ, որ մեր երեխաների կողմից դա ալնելու է խիեիք տենց անում հարցը, էլի, չէր կարելի, էդի ասենք, չգիտեմ,
ինձ էլ է թվում, որ բանը ժամանակը գնալով ավելի թանկ ոնց որ ռեսուրս է դառնալու կյանքում ու հենց այդ Վլադի ասած շարունակելով ստե ուզում եմ ասեմ, որ մենք այդ անելու ենք ոչ թե արհեստական, որ այդ տեխնոլոգիան կա, այլ պրոստը հասկանալու ենք, որ իմաստ չուներ, այսինքն այդ հիմա էլ ասենք մինչև այս COVID-ն է, ես սկսել էի, երբ որ արդեն զանգում ասում են օրինակ մարդիկ հանդիպենք, եթե կոնկրետ ինչ-որ երևույթ չկա այդ հանդիպման հետ կապված, ասում են ժողովուրդ հաշվեք Ամերիկայում եմ զանգեք, էլի բերեք Skype-ով զանգենք, արագ խոսանք, որովհետև այս քաղաքի, այս էլ մենք խոսում ենք մեր քաղաքի մասին, հա, որ ասենք հələ փոքր է, պատկերացրեք Մոսկվայում մարդիկ 4 ժամ գնում են հանդիպման, հետ են գալի։ Ինչի՞ այդ ժամանակին ինքը կարա ծախսի այլ տեղ, իսկ այ հիմա հենց այս վիճակը մեզ հասկացրեց, որ մենք ոնց որ ասենք շատ ավելի շատ ժամանակ ենք կարողանում հատկացնել մեր ընտանիքներին, ելնելով տունը։ Եթե գործի, ասենք, ծավալը չի քչանում, եթե մենք կարանք այդ process-ները անենք, ասենք, այլ գործիքներով, ինչ է ժամանակը չծախսենք ավելի, ասենք, այն մարդկանց վրա, որ ավելի թանկ են։ Ու այդ մեր ժամանակը օգտագործենք ավելի ռացիոնալ, ոչ թե ռացիոնալ գործի տեսակետից, այլ մեր կյանքի տեսակետից, որովհետև կյանքը կարճ է։ Okay, իսկ sense մի հատ հարց, ի՞նչն է հիմա այն limitation-ները, ինչի պատճառով արդեն այդտեղ չենք մենք, այսինքն կլինի ինքը տեխնոլոգիական, թե մարդկանց մտածելակերպի մեջ կարող է լինի, ու որն է ստուգնում հետագա այս VR-ի ու AR-ի այն tool-երը, որի միջոցով կարաս այդ այսինքն հիմա Oculus-ն ես ասենք դնում, ես իրան պատկերացնում եմ մի հատ մեծ ակնոց, որ պետք է հետս մանտամ, պետք է լինի, չգիտեմ, մեջը զարյատ կամ ինչ լինի ու սենց շարունակ։ Ինչ որ կա մի հատ տենդենս, որ ինչ որ տարիներ հետո ինքը լրիվ ուրիշ բան ալնելու, չգիտեմ, աշկիտ մեծ փոքր լինզա դնես, սենց մի բան լինի կամ ինչ որ խելառ այդպես մի հատ լուծում, որը լրիվ տարբերվող է։ Բնական պրոգրեսն է այդ Հովանես ջան, որովհետև ասենք նույն վերցնենք համակարգիչը, հա, մի հատ համակարգիչը, որը այսօր լավ չէ, այսօր չասենք 20 տարի առաջ Մերգելյան բանում ինստիտուտում դրած էր, մեր տնից մեծ էր։ Իրանով կարողանում էին անեին, ասենք, մի հատ հաշվարկ, որը որ մեր սմարթֆոնների 1/1000-ն է կամ 100,000-ն է։ Հիմա այդ համակարգիչը դառել է այսքան բան։ Հիմա նույն պրոգրեսն է, ասենք, այն բոլոր կոմենտները, որոնք վերաբերում են դե մեծ ծանր անհարմար է, բան, դրանք լրիվ օրգանական են, մարդիկ տենց է պետք է ռեակցիա տան, ոնց որ ասենք ինչ որ բան թե հարմար չի, մարդիկ դա ասում են ու դա նորմալ է։ Հենց այդ պետք է ասեն որ հարմար չի, որ դիզայներները, ասենք այդ պրոդուկտը մշակողները սկսեն մտածել ոնց անեն, որ ավելի թեթև լինի, ոնց անեն, որ ավելի երկար զայատ կապա, այդ լրիվ բնական ու նորմալ պրոցեդուրա է։ Իհարկե, բան է, իհարկե այս ամբողջը գնում է ավելի լավ որակի, ասենք օրինակ 2014 թվականին, երբ որ ես առաջի անգամ թե 13 թվականին Oculus առաջի Oculus-ն էի առել, այդ ժամանակվա ու հիմիկվանի տարբերությունները ֆանտաստիկ է։ Ասենք ոնց որ համարենք 80-ականների հեռուստացույցը, ոնց որ Վլադ օրինակ բերեց ու հիմիկվա ասենք այն սուպեր պլազման 4K կամ 8K, չէ՞։ Այդ նորմալ process է, ժամանակը գնում է։ Մարդկանց պատրաստվածությունը երբեք արհեստականորեն ոչ մի տեխնոլոգիա չի աշխատում։ Այսինքն եթե դրա կարիքը չկա, եթե այդ խնդիր չի լուծում, ինքը պետք չի։ Հիմա եթե մենք ստեղծողներս կարողանանք գտնենք այն բոլոր ոնց որ խնդիրների լուծումները, որոնք այս տեխնոլոգիաները պետք է տան, այդ ոլորտներ կմտնեն, որտեղ որ չկարողանանք տալ, այդ ոլորտները չեն մտնի ու բնական է այդ։ Հիմա ինչ վերաբերվում է, ասենք, այդ տեխնոլոգիական լիմիտներին, լինզաներին եւ այլնին, իրանք էլի ինչ որ մի ժամանակ հետոյվա լուծելու խնդիրներ են, ոնց որ ասենք նույն սմարթֆոնները, չէ, դեռ չկա, ասենք, տեխնոլոգիա, որ մենք մի ամիս զարյատկի չդնենք կամ մի շաբաթ։ Նույն ձև է, բայց ինքը բնական ճանապարհով գնալու է, զարգանալու է եւ լինի։ Հարցը ստեղ մի բանի մեջ է, այդ փոքր բանը, այս որ մենք սա ենք օգտագործում, այս արհեստական գործիք է։ Այսինքն մենք օրինակ փողոցում քայլում ենք սենց նայելով, ասենք վտանգելով օրինակ մեր կյանքը փողոցը անցնելով։ Մեր աշկերը երեխեք կան, արդեն տենց բան կա, հետազոտություն կա, որ փոքր ժամանակվանից ծնողները ասենք շատ են թողում սմարթֆոն նայեն, աշկերը շիտ է դառնում, որտեղ իրանք այդ փոքր ժամանակվանից մտածելու դրա մեջ։ Այս նորմալ չի, մեր նորմալ իծնե վիճակն է, որ մենք տեսնենք սենց աշխարհը լրիվ, դրա համար ինքը գնալու է դառնա ակնոց լինզա։ Okay, ստեղ մի երկու հատ հարց ունենք, մի պահ հարցերին պատասխանենք, հետո էլի վերադառնանք։ Հիմա կարող եք ներկայացնել AR VR-ը առողջապահության ոլորտում ինչ
ոնց որ դեր կարա ունենա ու ոնց կարա օգտագործվի։ Լավ կուզես դու սկսես ես շարունակել։ Ճիշտն ասած, հենց AR լուծումներ հիմա Epson-ը ավելի շատ սարքերի տեսակետից արտադրում ու համագործակցում է երրորդ կողմի ծրագրավորողների հետ, որ իրանք կարողանան ծրագրեր սարքեն հատուկ։ Ասենք պատկերացրեք, եթե AR-ի մասին ենք խոսում, նույն բժիշկները երբ որ հակնեն ինչ-որ ակնոցներ, որոնք այն որ Արմանը նոր որ ցույց տվեց ոչ թե դրանք որ ամբողջությամբ փակում է, ինքը ակնոցներ է, որ այդ ակնոցների միջոցով դու համ իրականությունն ես տեսնում, այսինքն պատկերացրեք օպերացիայի ժամանակ, երբ որ այնտեղ գործողություն ես իրականացնում, ինքը կարա շատ բաներ քեզ օգնի, տվյալներ տա, հա, հիմա եթե պատկերացնենք, ասենք նույն այդ օպերացիան բաց օպերացիաները ոնց են տեղի ունենում, ասենք այնտեղ կողքը պրիբոր կա, չէ՞ որ բժիշկը պետք է շեղվի, մի հատ նայի, որ այնտեղ, չգիտեմ, սրտի աշխատանքը կամ դա սպეციფიկ բան տվյալներ կա, որ անընդհատ հիվանդից պետքա ստանալ, ու անընդհատ պետքա բժիշկը շեղվի, որ ինչ-որ մի բան նենց չանի, որ չգիտեմ, այսինքն պատկերացրեք, եթե դու նայում ես այդ այնտեղ որտեղ որ գործ ես անում, այնտեղ անընդհատ տվյալները փոխվում են, քեզ խորհուրդներ է տրվում, ասենք, չգիտեմ, այնտեղ արյան հոսք կա կամ ինչ-որ բան կա, ասենք ես միանգամից դա հիշեցի, որ հիմա դրա վրա աշխատում եմ։ VR-ի վերաբերյալ էլ հիշում եմ, որ Արմանն էր ինձ ինչ-որ հետաքրքիր բան պատմում, որ մարդիկ կան, որ ընթացքում կորցրել են քայլելու ունակությունը ու որպեսզի, այսպես ասած, եթե, չգիտեմ, տեղյակ եք թե չէ, այն մարդիկ, որ նոր սկսում են քայլել, դա ասենք կարող է տարիներ տևի, որ այտենց սարքավորումներ կա, որ մարդիկ այտենց քայլում են, բայց իրանք չեն զգում, որ իրանք դուրսն են կամ ինչ-որ բան, երբ որ VR ես հագցնում, որ մարդը կարողանա իր ոտը շարժի, այնտեղ դա ժամանակը կրճատում է։ Շատ տեղեր կա, որտեղ կարելի է սենց հերթով թվարկել, թե որտեղ կարողանա, էլ չասեմ, որ ասենք կրթության բնակավարում, պատկերացրեք, ասենք բժշկության մասնագիտությունը ինքը բավականին պատասխանատու մասնագիտություն է, դրա համար էլ իրանք շատ երկար են սովորում ու հետո շատ պրակտիկա են անցնում, նոր իրանց անունը հելնում է որպես նորմալ լավ բժիշկ, որոնք կարան թողեն ինքը, ասենք, շատ բարդ օպերացիաներ անի։ Հիմա պատկերացրեք, դա նրանից է գալի, որ բժիշկները պետքա փորձառությունը հենց իրական մարդու վրա փորձարկեն, հա, ոչ թե փորձարկեն, այլ օպերացիային մասնակից լինեն սկզբից որպես արձինատոր, հետո որպես օգնական, դա տարիների աշխատանք է, պատկերացրեք, ասենք, եթե բժիշկը սաղցիորյան գիտի, ավարտել է 5 տարին, իրան, ասենք, մի 4-5 ամսվա VR ինտենսիվ կուրս են տալի, ու ասենք իմիտացիա են անում տարբեր բաներ, ասենք, որ ինքը մի 100 անգամ օպերացիա անի, բժիշկների մոտ այդ թիվը հիշվում է, որ քանի անգամ է ինքը դա արել, ու քանի գնա իր, այսպես ասած, փորձառությունը կշատանա։ Սովորական մի հատ բան եմ ասում, ասենք, բայց տեսեք ինչքան ինքը կարա մարդկանց մասնագիտորեն զարգացնի, հենց իմенно բանի, հա, առողջապահական կրթական ոլորտի համար։ Արմջան, կավելացնես ինչ-որ բան։ Հա, Ջորդ, հիմա կակրած ուզում էի մի հատ տենց ոնց որ ասած փոքր դեմոնստրացիոն բան ցույց տայի, որը որ երևի թե կպատասխանի նաև այդ հարցին։ Իմ էկրանը տեսնում եք։ Այո։ Հիմա նայեք, Ժորդ, սա իրականում բժշկական ոնց որ դասից է, պատկերացրեք մենք ինչ-որ մեկին ցույց ենք տալի եւ պատմում ենք, թե ինչ տեսք է ունենալու թոքը, երբ որ ինքը վարակված է բանով, հա, կորոնավիրուսով։ Հիմա նայեք, ես դրել եմ իրան այս սենյակում, սրանից արագ ես ձեզ զումով ոչ մի ձև չի կարա պատմեի, նկարներ ցույց տայի։ Հիմա սենց ես կարամ ցանկացած հեռացության վրա, այս սենց լրացված իրականության միջոցով, այս ռենտգենի նկարի AR տարբերակն է։ Հենց բժշկական ոնց որ ոլորտում կիրառման համար եմ էլի սա ասում։ Եթե պատկերացնենք, որ ինչքան պրոցեսներ կարող են հեշտ վիզուալիզացվել, օրինակ մարդը եկել է, իրան ռենտգեն են արել, հա, ասենք ինչ-որ, չգիտեմ, երիկամն են ռենտգեն արել, կամ ինչ-որ սոնոգրաֆիա են արել, եւ վարքյանական այդ տվյալը հնարավոր է վիզուալիզացնել, շատ հեշտ, մեծ, բացել եւ քննարկել։ Ասենք սա պատկերացրեք ինչքան կարա պրոցեսը
բան անի, հա, ավելի ոնց որ արագացնի, այնքան ավելի վիզուալ ու լավ դարձնի։ Իսկ բժշկական տարբեր բաներում, կիրառություններում ինձ մի բանը, որ ասենք էլի շատ հետաքրքրել է ու դուր է եկել, այդ վերականգնողական առողջության հետ կապված խնդիրներն են, այդ կապված ասենք մարդկանց տարբեր սիտուացիաներում հիմնականում զինվորների վրա այդպես պրակտիկա կա արդեն ԱՄՆ-ում անում են, ասենք տարբեր ստրեսային խնդիրներ ունեցող մարդկանց, որոնք ստրես են տարել օրինակ պատերազմի տեղը կամ բան, իրանց այդ վերականգնողական առողջությանը հոգեբանական եւ այլ վիճակներից անելու համար հենց VR են օգտագործում, որտեղ ինքը համարվում է, որ բավականին մոտ է այդ իրավիճակներին։ Okay, ստեղ էլի երկու հարց կա, որոնք կրթության ոլորտին են վերաբերվում։ Հարցերից մեկը արդյոք իրան կարանք կրթության ոլորտում օգտագործենք այո թե ոչ, այդ ոնց որ հասկացանք, որ կարանք օգտագործենք, բայց ուզեի լսեի ոնց իրան կոնկրետ ինչ ուղղությամբ կարանք օգտագործենք։ Ու մյուս հարցը այն է, որ շատ երկրներում, մասնավորապես Ամերիկայի Միացյալ Նահանգներում VR-ը արդեն որպես կրթական տարր օգտագործվում է։ Հայաստանում քիչ է օգտագործվում, որտեղ հանգա, չգիտեմ, ինչ որ խնդիրներ կա, թե ուղղակի մարդիկ պատրաստական չեն, ինչ որ օղակներ պատրաստական չեն այդ ներդնել։ Լավ, երկրորդ կրթության հետ կապված ճիշտ եք ասում, տարբեր նախաձեռնություններ կա։ Կա որ օրինակ ասենք Google-ը իր նախաձեռնությամբ տարբեր ասենք ուսումնական հաստատությունների այդ կարտոնից ակնոցներն է ուղարկում։ Oculus-ը անում է այդ նույն գործընթացը, ինքը ասենք համագործակցելով համալսարանների հետ իրանց տրամադրում է ասենք այդպես վիրտուալ լաբերի։ Մենք էլ ենք անում այդ փորձերը, որպեսզի ստեղ լինի, տարբեր խոսակցություններ եղել է տարբեր ոնց որ մակարդակներով, բայց հիմնականում տեղից չի շարժվում, վերջերս էլ հենց կրթության հետ կապված բան կար, շատ ու տենց էլի քոլ կար հեռավար կրթության հետ կապված, ես մասնակցում եի դրան, էլի տենց ինչ որ իմաստով կրիտիկայով, որ ժողովուրդ սրա մասին մենք օրինակ քանի տարի է խոսում ենք եւ դա պետք է անել եւ պետք է պրիորիտետ դնել ուղղակի դա անելու համար, իհարկե ինքը ծախս է, բոլորս հասկանում ենք, որ դա ծախս է, բայց եթե մենք ուզում ենք խնդիր լուծենք, որը որ ոչ այսօրվա է, այլ 10 տարի հետոյվա խնդիր է, մենք պետք է հասկանանք, թե մենք ինչ գիտելիքներով մարդիկ ենք ուզում, որ ասենք ավարտեն մեր բուհերը։ Ու դրա համար այդ ծախսերը պետք է անել։ Այդ կապված բանի հետ, հա, այդ կրթության հետ կապված, մյուսը ոնց էր, ով խնդրեմ միջացնես։ Մյուսը կապված կոնկրետ, հա, կոնկրետության։ Կոնկրետ եթե ստեղ մենք գովազդային ոնց որ ընդմիջում կլինի, եթե հիմա ասենք նոյեմբեր ավելվածը, արդյունքը ավելվածը, դուք այնտեղ տեսնեք տարբեր կրթական process-ներ, որոնք ոնց որ հիմա ես ցույց տվեցի ձեզ, ասենք, կապված է բժշկության հետ, նույնիսկ ձեր իրականության մեջ, ձեր սենյակում հայտնվում է տարբեր տեսակի կրթական նյութեր, որոնք դուք կարող եք ձեր սմարթֆոնը, ձեր մոտ որը արդեն իսկ կա, ինքը թույլ է արդեն շատ լուծումներ կան այդ առումով։ Եթե ես էլ ավելացնեմ, իրականում բանը էլի մենք այդ ասում եմ, քանի որ առաջիններից ենք, որ փորձում ենք դա դնենք տարբեր բնարու անհավանդ կրթության, շատ գաղափարներ կան անհավանդ կրթության ոլորտում, որը ցենց մի քիչ կոնսերվատիվ է, ես բազմիցս ունեցել եմ փորձ իրենց հետ շփվելու, մի քիչ կրթական համակարգին բավականին տենց կոնսերվատիվ վերաբերմունք կա, դրա համար դժվար է անցալվում, էլի, օրինակ էլի ես սիրում եմ տենց հնուց օրինակներ բերելով, տենց օրինակ կբերեմ, պատկերացրեք ժողովուրդ մոտարապես կարծում եմ մեր Հայաստանը 1000 տարի երևի սեպագիր է արվել։ Դրանով են մարդիկ սովոր է, ասենք, եթե մի հատ տեղեկատվության փոխանակում հեծերից փոքր, դա արվել է, ասենք, քարի վրա սեպագրերով, հետո որ հայտնվել է, ասենք, այդ ռուսի վրա արդեն ձեռագիր գրվածքներով, մեր որդան կարմիր գույնով, այդ ժամանակ ես կարծում եմ տենց այդ կրթական ախմերի հետ խնդիր է եղել, որ իրանք ասել են, չէ, այդ նոր արարությունները մի բերեք, մենք թողեք մեր սեպագրերով կարա։ Հիմա եթե սենց էվոլյուցիոն դիտարկենք,
Հիմա ասում ենք գիրքը շատ կարևոր է, ես էլ եմ շատ կարևորում գիրքը, դա մարդկային, այսպես ասած, մարդու մարդ դարձնելու գիրք պատմություն, ունի մոտ 500 տարվա պատմություն ու հիմա եթե դիտարկենք բանը, հա, VR-ի կիրառությունը նոր է համակարգչից հետո, հա, դիտարկենք որպես ես մի հատ sense ասեմ երեքուսը սովորում եմ ու իրեն նամանան վերջի մի ամսվա մեջ շատ մեծ արդյունքներ ունեցա, տեսնեմ այդ սա պրոցեսները։ Այն նյութերը այն նյութերը, որոնք նկարներ ունեն, հետաքրքիր նկարած են, հա, ավելի վիզուալ պատկերներ ունեն, ոչ միայն գրած ինչ որ տեղեկատվություն են առնում, երեխեքի համար ակնհայտ ավելի հետաքրքիր է, իրանք ավելի շատ հարցեր են տալի դրա շուրջ, ավելի շատ գիտելիքներ են ունենում։ Դրա համար հիմա պատկերացրեք, որ կրթական, երբ որ մենք ասենք մի հատ պատմություն ժամանակ, երբ որ մի հատ նկարով ցույց են տալի, որ չգիտեմ, մեր Տիգրան Մեծը կամ այլ կարևոր գործիչ Վարդան Մամիկոնյանը սենց արել կամ էս արել, դուք պատկերացրեք, եթե դասատուն ցանկացած ասենք մեր դպրոցներում կարողանա այդ երեխաներին տանի այդ դրվագները ցույց տա, ասի այստեղ սա է կանգնած եղել, էս եղել որոշ նյութեր կա, դրա հիման վրա մեծ վերակազմություններ դրիդե կարելի անել։ Դուք պատկերացնում եք երեխաների հետաքրքրությունը այդ պատմական իրադրություններին ինչքան կշատանա, երբ որ իրանք դա վիզուալ ավելի շատ տեսնեն։ Ես ոչ թե ասում եմ բացառենք գրվածքը կամ ինչ որ էս մեթոդները, որոնք մենք ունենք, այլ ավելացնենք, հա, augment անենք այդ գաղափարները ավելի ես կարծում եմ ցանկացած առարկա, եթե երեխային վիզուալ ավելի հետաքրքիր ներկայացնես, բոլոր երեխաները շատ մեծ հետաքրքրությունով իրենց այլ գործերը թողած միայն դրա մեջ խորացնեն ու կա նաև մի փոքր հավելում էլ անեմ, որ այսօրվա օրով շատ մեծ ներդրումներ արվում են իմենը քանի որ մենք զգացել ենք, որ երեխաները շատ խաղալ են սիրում, համակարգչային խաղեր կրթական ինչ-որ մեթոդներ են կիրառում հենց այդ խաղային բնագավառում, երբ որ երեխան ինչ-որ աշխարհներով շարժվում է ու առաջ շարժվելու համար որոշ գիտելիքներ պետք է ինքը իմանա ու այդ պարագայում փորձը ցույց է տալի, որ երեխաները ավելի շատ, ասենք, գիտելիքներ են ձեռք բերում։ Դրա համար կարծում եմ, որ նորից էլի ես կարծիք հայտնեմ, որ VR-ի ու AR-ի մեր կյանք մտնելը անխուսափելի է։ Նենց ոնց որ համակարգիչների ու սմարթֆոնների մեր կյանք մտնելն անխուսափելի եղել, նույնն էլ դա ուշ թե շուտ, այսինքն ինչքան շուտ այնքան լավ, բայց ուշ թե շուտ մեր այրերը կհասկանան, որ որակական էվոլյուցիա կարան ապրեն մեր երեխաները, երբ որ իրանց ցանկացած առարկա, քիմիայից բռնեցրած պատմությունից վերջացրած, դա հենց տենց ներկայացվի։ Շատ լավ, մի բան ավելացնեմ, Հովջան։ Իրականում sense մի հատ բան կա, էլ հետազոտություն կա, որը որ ցույց է տալի տարբեր սերունդների տեխնոլոգիաների կիրառումը։ Հիմա այս AR եւ VR-ը ընկած է Generation Z վրա, ոնց ասած այն երեխեքի, ով որ ծնվել են 2000 թվականից հետո։ Տեխնոլոգիաների օգտագործումը դրանք մարդկանց տարբեր սերունդների մեջ տարբեր բարիերներ է ոնց որ առաջացնում։ Օրինակ ասենք հիմա բոլորը ներկաները կհաստատեն, որ երեխաները շատ ավելի արագ կարան ասենք հիմա մեծ վիդեո հեռախոսի մեջ edit անեն, վրան 100 էֆեկտներ դնեն կամ ինչ-որ տարբեր բաներ անեն, քան թե մենք օրինակ։ Եվ բնականաբար ավելի բարդ մի սերունդ ավելի մեծ է։ Հիմա այս տեխնոլոգիան շատ հնարավոր է, որ մեր սերունդները այդքան չօգտագործեն, որը նորմալ է, ասենք հիմնականում հիմա եթե վերցնենք ընթացիկ տեխնոլոգիաները, նույն սմարթֆոնները, ասենք մեր ծնողներ տատիկ-պապիկները ավելի քիչ են օգտագործում, քան թե մեր սերունդները, եւ նույն տրամաբանություն ունի։ Եվ այդտեղ կարևոր հարց է գալի, որ որոշում կայացնողները, ովքեր որ պիտի որոշեն, որ դա տենց է, իրանք պետքա ոչ թե իրանց աշկով նայեն, ասեն լավ դե էս ինչ է տալի, այլ իրանք նայեն այդ եկող սերունդին ինչ է տալի եւ իրանք ոնց են այդ տեխնոլոգիաներին վերաբերվում։ Այսինքն եթե համարենք, որ մի սերունդ շուտ օրինակ մարդիկ մտածած լինեին հեռավար կրթության մասին, հիմա մենք լիքը մոբայլ հավելվածներ եւ կրթական նյութեր կունենայինք վեբ թեկուս համակարգի մեջ, որոնք ստեղծած կլինեին մի սերունդ առաջ կամ ասենք մի 10 տարի առաջվա այդ ոլորտի պատասխանատուները։
Okay, շատ մերսի, ստեղ մի քանի հարց կա էլի, որ սենց կարանք իրանց խմբավորենք, նախ ու միակ երկու հարցը ես կողքից ավելացնեմ, առաջինը AR VR-ը, եթե ես ունեմ ուրիշ կազմակերպություն, հենց այսինքն չեմ զբաղվում AR VR-ի, հենց ասած development-ով, ոնց կարա օգնի, որ իմ կազմակերպությունը տարբերակվի, այսինքն ինչ որ competitive advantage ձեռք բերի, ինչ որ միացած մի բան ունենա, որ տարբեր է մյուսներից, այդ առաջի հարցը, երկրորդը ինչքան հեշտ է։ Արի խաղ անենք, արի խաղ սարքենք, ներկաները կարան ցանկացած ով ներկա է, ասի ես այսինչ ոլորտից եմ, դե փորձեք մի հատ տենց արագ իմ համար լուծում մտածեք, որտեվ հիմա մենք որ ասենք, ոնց որ ասած մեր շպարգալք ունենք, ասենք որ ոլորտներում մենք ենք գործարի, որ ոլորտներում վլադն արե, եկեք որ ավելի ժիվոյ ու հետաքրքիր լինի։ Ես լրիվ համաձայն եմ, դաժե Արմանի ասած challenge-ը դուրս եկավ։ Okay, այստեղ 3 հատ արդեն կա, մեկը retail-ն է, մյուսը հոգեբանության ոլորտում է հարցը, մյուսը բժիշկներից էր էլի, ասեցին, որ թոքը ցույց տվեցի, հստակ հարց կար, կարան արդյոք իրանք առլուպան քաշեն ու այդ իրանք բժշկության մեջ օգտագործեն։ 3 հատ արդեն ունենք։ Domain registration կա մյուսը։ Այդ բարձի։ Ներդրումներ։ Ժորժան կարակ ակտիվ գրեք։ Սկսենք։ Լավ, ինչից սկսենք։ Retail-ից սկսենք։ Յո։ Retail-ից հետո բանից, հոգեբանությունը մի քիչ վերևեք, մնացը չմոռանանք այդ ուղղակի։ Okay, հիմա retail-ի case, retail ինչ է իրենց ներկայացնում։ Խանութ, որտեղ մենք գնում ենք առևտուր անելու, ասենք օրինակ վերցնենք շորերի խանութը կամ վերցնենք պայուսակների կամ ակնոցների խանութը, այ ակնոցները հենց ամենա ոնց որ բանն է, հետարքիրն է, որովհետև ակնոցը կակրած այն բանն է, որ մարդիկ միշտ տարիներով համարել են, որ on-line առնել իրենց չի կարելի։ Ինչի, որովհետև ասենք հնարավորություն, որ դու դնես, փորձես, դրանց այդ լավա լավ չի, համարյա երբեք չի եղել, կամ եթե on-line եղել է վեբսայթերում, եղել է շատ տես ծուրմրտիկ, ոչ այդքան լավ։ Հենց հիմա մենք որ բան չանենք, անուններ շեշտենք, ոնց որ բան թեման չվառենք շուտ, հայկական retail-ից, ով որ հենց ակնոցներով է զբաղվում, իրանց հետ մշակում են լրացված իրականության հավելված, որը որ սմարթֆոնի միջոցով ձեզ թույլ է տալի իդեալական միլիմետրի ճշտությամբ կրել այդ ակնոցը, տեսնել իր ասենք ֆայլներից սկսած ոնց է նայվում, ինչքան լավ նստեց կամ վատ նստեց, նոր պատվիրել։ Հիմա առանց այս տեխնոլոգիայի այդ retail-ի case-ը, ասենք ակնոցներ ծախելը համարյա թե ռեալ չէր։ Շորերի առումով տարբեր մոտեցումներ ա եղել, մարդիկ տարբեր մենք էլ ենք 12 թվականին փորձել մոտենալ, տեխնոլոգիան դեռ պատրաստ չի եղել, այսօր էլ դեռ պատրաստ չի։ Մենք այն էֆեկտը, որ կարող ենք ունենանք հիմա ակնոցը դնենք, գլուխներս են շարժենք, տեսնենք նստեց, լավ էր, վատ էր, դեռ շորերով չի լինում անել։ Բայց բնական է, որ էս էլ է լուծվելու։ Եվ եթե լուծվեց, եթե ես այդ հակա եւ հասկացա, որ պատվիրեցի եկավ, նորմալ էր, հաջորդ անգամ ինձ ասեք, ես ժամանակ կծախսեմ, գնամ խանութում էլ ման գամ։ Մի հատ փոքր բան էլ ավելացնեմ, եթե կարելի է, հիմա դա արդեն կիրառվում է, բավականին լայն, նոր է սկսե, այդ changing room-երում, որ դրվում են ինտերակտիվ հայլիներ, երբ որ մարդիկ մոտիկանում են, տեսեք, մենք հիմա շատ բաներ օգտագործում ենք նենց ոնց որ կա, չենք համարում ենք, որ դա երևի ամենահարմար տարբերակն է, բայց տեսեք բազմիցս օրինակ կնոջս հետ որ գնում ենք, ասենք շոփինգի, ասենք ինձ ահա որ դուր չեր գալի այն պահը, որ մի քանի շոր է պետք վերցնել, հետո գնալ ստուգել տեսնել որն է, հետո այդ մի շորը, որը որ իրան դուր եկավ, մի հատ հասկանալ դրա մյուս ռազմերը կա թե չէ, մի քիչ լավ չնստեց կամ բան, դրանք սաղ կարող է շոկոգոլիկների համար ինչ որ հաճելի process-ներ են, բայց իրականում այդ սաղից կարելի է ձերբազատվել, երբ որ ասենք լինի մի հատ, երբ որ դու մտնես, նույնիսկ քո բնակարանում կարա դա, ասենք download անես, բերես տեղադրես ինտերակտիվ հայլի, այն հեքիաթ կար, չէ, որ ասում է հայլուն որ վերցնում, ասում է ով աշխարհի ամենասիրունը, բան, տենց ինչ որ, բան, դա ժամանակին հեքիաթ է եղել, հիմա դա, այսինքն բանի հարդի տեսակետից դա կա, հայլի է։ Հա, հարդի տեսակետից դա կա, մնում է լավ soft լուծումներ լինի, երբ որ մարդը, ասենք, թե բնականից, թե նույն խանութում, հա, կարող է դա թանկ է, եւ եթե դա թանկ է, բանը, նա էս ինչ որ մարդու վրա ու
ինքը որոշի այդ որ շորնա քեզ ավելի հետաքրքիր, որ ռազմերները կա չկա, ու դու միանգամից շատ ավելի կար ժամանակ ավելի չէ որ դու երբ որ մի շոր առնես, հետո տենց զգացում կա, չէ, գալիս ես տուն ասում ես այ կինս էլի ես սովորաբար մի հատ առնում եմ ու ինձ դուր է գալի, բայց կինս ասենք կարող է այն մյուս շորներ պետք առնել կամ ինչ-որ բան, այսինքն զգացում կա որ դու լավագույնը չես տեսել ու չես կարացել հասկանալ դա քեզ դուր է գալի, թե չէ, այսինքն AR-ի կիրառությունը retail-ում եւս 1-2 տարի ու արդեն այն ինչ որ հիմա Արմանը ցույց է տալի մեր բոլորին, հա, տեսնում եք երևի։ Ասենք լինելու է Հիմա ասենք այս շորը, որ Վլադը խանութ չգնար, չտմանել է քեզ Վլադ։ Անկերտ ասենք։ Մերսի։ Հիմա ասենք ժողովուրդ պատկերացրեք դուք ունեք հնարավորություն դնեք օրինակ ասենք հիմա ես իմ օրինակը ասեմ, չգիտեմ, L հագնող կամ XL հագնող մարդ, ասենք մենք գրում ենք մանեկենների վրա ինչի են խանութներում կախում, որ մոտավորապես հասկանանք, չէ՞, ասենք ոնց է նստում, ինչ տեսք ունի։ Այնա հիմա մանեկենը, ասենք այս սենյակում է, որտեղ կարաս դու ասենք ցանկացած բանը, ցանկացած, ասենք այս բաները ոնց են ասում, գծերը ասենք լավ է գնում, թե չէ, բացի որակից, ասենք այդ բացի ձեռ տալու հնարավորությունից, մնացածը դու կարաս արդեն ունենաս։ Էս էլ է, կստացի արդյունքի մեջ արդեն, եւ եթե մարդիկ կան, որոնք տենց էքսպերիմենտալ кейսեր կուզենան անեն, հաստատ մեզ հետաքրքիր է։ Արման ջան, առաջարկում եմ մի քիչ ավելի արագ անցնենք բանով, հերթով ինձ քո ասածը դուր է եկել, որ տենց մարդիկ ինչ որ բնակավարան ասեն, մենք սենց արագ մի հատ Այդտեղ կա, շարունակություն։ Արագ գնանք, փորձենք մի սկզբից էր եղել, տենց իր հարցը ավելի շուտ էր նույնի տեղը։ Բերեք ասեմ, Ժորդ, հոգեբանություն, վերցնենք մի քանի кейսեր, բան, որոնք որ կան, օրինակ ասենք նույն վստահ չեմ, կարող է մասնագետ չեմ, կարող է սխալվեմ, բայց ինձ թվում է օրինակ ֆոբիաները այդ բնակավարից են, հա, ասենք մարդիկ գնում են հոգեբանի մոտ, ասում են Ժորդ, ես չեմ կարողանում ինքնաթիռով թռնեմ, կամ ես չեմ կարողանում, ասենք, տարբեր չեմ, ծովից եմ վախենում, կամ այս բաներից։ Հիմա հոգեբանը ինչ անում, ասում փակեք ձեր աչքերը, պատկերացրեք դուք գնացել եք, ասենք ինքնաթիռի մեջ եք եւ այլն, այդ process-ը սկսում։ Հիմա դրա փոխարեն հոգեբանը տալիս է ձեզ VR ակնոց, որը որ դուք դնում եք, նախապես ունենալով տասած սցենար տարբեր ֆոբիաների համար եւ ինքնաթիռի մեջ նստած եք։ Եվ ինքը հետևելով ձեզ կարա ցանկացած ժամանակ կանգնացնի այդ էքսպերիմենտը, ասի լավ, այսօր այսքան հերիք էր, վաղ շարունակենք, կարա ասենք օրինակի համար ունենա 5 սցենար, ցույց տա որ ինքնաթիռը ասենք դղրդաց, հետո ձեզ հանգստացնող մեսեջներով ասի դա միշտ սա լինում է, բայց պետք չի սայից վախենալ, դա արդեն իրանց գործն է, թե ոնց դա ասեն, բայց այդ վերապրման պահին ինքը կարա ձեր հետ ունենա այդ խոսակցությունը եւ ձեր վախերը հանի։ Կամ օրինակի համար այդ VR-ով ենթադրենք այդ ինքնաթիռը մի քանի անգամ իջնում է, թռնում է եւ այդ մարդու, ասենք ինքը մի կողմից գիտի որ տանը նստած է, բայց այդ փորձառությունը իրան բերում է նրան, որ իր վախերը կրճատվում է։ Եվ այս կոնկրետ ոչ թե այնպես ֆանտաստիկ օրինակ է, այլ այս պրակտիկան կա, հենց այս ֆոբիաների հետ կապված դուրսը շատ անում են sense բաներ։ Շատ լավ, հաջորդ մի քանիսը դա domain registration, ներդրումներ, gambling, հորեկա։ Հորեկայից դե առնվազն այն տեսակետից, որ այսօր մենք մի հատ սարք ունենք, որը համագործակցում ենք այդ սարքով Արմանի հետ, ինքը 3D սկաներ է, որը մոտավորապես տենց մի 20 րոպեում, 30 րոպեում հնարավորություն կա բան անել, ասենք, մի հատ ցանկացած տարածք, ասենք, մեր իմացած ռեստորանը կամ հյուրանոցը կամ ինչ-որ տենց տեղ, միանգամից իր 3D-ն հանել։ Մենք տենց սարք ունենք, այդ սարքով նկարահանում ենք ու մյուս օրը մենք ունենում ենք դրա 3D-ն ու պատկերացրեք հիմա մենք երբ որ booking-ով կամ ինչ-որ տեղ կամ ռեստորան ենք ուզում գնանք կամ ինչ-որ բան, ասենք նոր բան է բացվել ու ընտրություն ունենք կամ արտասահմանում ենք ինչ-որ տեղ ենք ուզում գնանք։ Դա screen share արած ցույց տու էլի Վլադ։ Հա, ես այս պայդրությամբ դեռ խոսում եմ, այս համակարգչի վրա պետք է հենց դեռ բան անեմ, որպեսզի ժամանակ չկորցնենք, ձեզ հետո բան կանեմ, ընթացքում մի հատ ինչ-որ ժամանակ գտնենք, ցույց կտամ, երբ որ Արմանը կխոսի։ Ու դա հնարավորություն կա, ասենք մարդկանց միանգամից
հիմա որ booking.com-ով մտնենք նկարներ ենք, չէ՞, նայում ասում ենք էսի լավ հյուրանոցա, վատ հյուրանոցա կամ ռեստորանում էլ միշտ դեռ սահմանափակում ենք նկարներով, հիմա հնարավորություն կա, ասենք էդի VR-ով նայել ու ավելի լավ պատկերացրել այդ միջավայրը ինչքանով է լավ, ինչքանով է հետաքրքիր։ Բայց մի հատ sense կուզենայի link տայի մեր այն հին խոսակցության միտինգների հետ կապված, որ գուցե ապագայում երբ որ մենք ասենք բազմիցս որ ընկերներով ասում ենք եկեք գնանք իրար հետ պիվա խմենք միթե ասենք կարող մենք մեր տներում պիվա խմենք օրեկայել չանենք բայց էդի ապագա է դրա վրա ուշադրություն մի դարձնենք այսինքն հարցի պատասխան որպես օրեկայում որտեղ կարելի է օգտագործել ցանկացած հետաքրքիր միջավայր որը որ այսօրվարով գոյություն ունի դա կարելի է շատ արագ նկարել ու հաճախորդներին քանակը շատացնել այ ավելի տպավորիչ իրանց նյութերը ներկայացնելով էլի domain registration-ի մասով անջան օգնի ինձ բանը իրականում այս լավ դժվար кейս էր պետք է մի քիչ երկար մտածել բայց ինձ թվում է այլի կարող է հետաքրքրություն լինի օրինակ ասենք ենթադրենք եթե ինչ որ մի ասենք էքսպերիմենտ լինի VR-ով, որտեղ մարդկանց բանան են, ասենք ցույց են տալի, ենթադրենք process-ը, ասենք կողքդ ինչ որ մեկը նստած է եւ քեզ ցույց է տալի ոնց է domain-ը ռեգիստրացիա անես, ոնց DNS-ները դնես, որ գա, ասենք ճիշտ mail-ի վրա, չեմ կարող արհեստական է շատ, բայց շատ մարդկանց մոտ այս տեխնիկական խնդիրներ է առաջանում, ասենք իրանք չեն իմանում DNS-ները ինչ պիտի դնեն, որ գնա ճիշտ hosting-ի վրա եւ այլն։ Հիմա այդ կարող լինի օրինակ AR կոնսուլտանտ, ասենք այդ ասենք բացում ես, ասում է բարև ձեզ, ես չգիտեմ, ABC domain-ի կոնսուլտանտն եմ, եկել եմ ձեզ օգնեմ, ինչ կարող առաջարկեմ եւ օպցիաներ է տալիս։ Այսինքն ինչ որ chatbot-ը կարող օրինակի համար աներ, հիմա կարող դրա AR-ը լինի, չեմ կարող ասեմ, որ ավելի էֆեկտիվ կլինի, բայց որպես կիրառություն կարող լինի։ Ես կարծում եմ բավականին էֆեկտիվ կլինի ու հեշտ որ չէ մարքեթինգին կօգնի։ Երկու հատ էլ բնակավար մնաց։ Էպա չէ, ոնց որ ներդրումներ, gambling ու ճարտարա ներդրումների տեսակետից ասեմ, մի հատ ինչ որ case քննարկեցինք, եկեք համարենք, որ անշարժ գույքի այդ development գաղափարը, հա, երբ որ ինչ որ թաղամասեր են սարքում կամ ինչ որ բան են սարքում, դա ներդրումային բավականին մեծ տեղ է զբաղեցնում, այսինքն ցանկացած շինարարություն, եկեք համարենք, որ ինքը ներդրումային բնակավարում է, մենք ընկերներ ունեն, որոնք ճարտարապետներ են, իրանց հետ անընդհատ այդ հարցը քննարկում է, մեծ մասամբ բան իրանք խնդիր ունեն, երբ որ հաճախորդին, հա, երբ որ մեծ, ասենք, թաղամաս է նախագծվում եւ ճարտարապետին պատվիրել են, որ ինքը մտնեց շուտ հետաքրքիր բան նախագծի, բազմիցս խնդիրներ է առաջանում, որ դժվարանում են ներդրողին նենց անեն, որ ինքը լիարժեք պատկերացնի, թե դա ինչ թաղամաս է ալնելու կամ ոնց է ալնելու կամ ինչ է ալնելու, ուտեղ խնդիրներ է առաջանում, ընտրվում է գուցե ոչ լավ բան, տեսեք, նախինում դա արվել է ռենդերների միջոցով, տեսահոլովակ են պատրաստել, մակետներ են սարքում, չէ, որ մարդիկ մոտիկ կանան մակետին նայեն, տեսնեն այդ թաղամասը ոնց է ալնելու։ Հիմա տեսեք հնարավորություն կա այդ ներդրողներին նստացնել սեղանի շուրջ ու այդ, ասենք, պրեզենտերը, որ այդ դա սաղ ներկայացնելու է, ոնց ալնելու, այդ թաղամասը ինչ ալնելու, բոլորին, ասենք, հագցնի VR ակնոցներ ու այն, եթե Matrix-ը 1 ֆիլմը հիշում եք, երբ որ սենց սպիտակ լրիվ զալ է ու սենց մարդիկ նստած են ու այդ սպիտակ զալում սկսի այդ թաղամասը հավաքվել, հետո իրանք ասենք VR-ով կգնան մի հատ շենքի կռիշից կնային ինչ վիուներ ունի կամ բան, այսինքն մոտ 10-նապատիկ ավել տեղեկատվություն կարող ներդրողին ցույց տա բանը, պրեզենտերը օգտագործելով VR տեխնոլոգիան, քան թե ուղղակի ֆիլմ։ Բնականաբար, ասենք, եթե լի հին գնամ, երբ որ Գիզայի բուրգերը պատրաստել են, այնտեղ մենակ թղթի վրա ցույց
այլ եթե այտենց ներդրումները իրանք բավականին մեծ գաղափար են, նայած որ բնակավարում նույն կարելի է, չգիտեմ, VR pitch-եր կազմակերպել, ես կարծում եմ, որ ասենք երբ որ ստարտափերը իրանց իդեան կարողանան, ասենք, ներդրողներին, հա, ինվեստորներին ավելի տենց VR-ով pitch-ային պրոյեկտը ոնց ալնելու, ինչ ալնելու, մարդիկ դա ոնց են օգտագործել կամ բան, ես կարծում եմ ավելի հեշտ ներդրողները դրան կհավատան, շատ ավելի մոնալ ու տպավորիչ է։ Okay, Վլադը ոնց որ միանգամից կարացավ երկու հարցի մի բանով պատասխաներ, այդ համ ճարտարապետական շինարարական ոլորտին, համ ներդրումային ոլորտին, ու միած տեղ որ ոլորտ մնաց այդ գեմբլինգի ոլորտն է, որ հարց է եղել, այդ ով է պատասխանում։ Այդ ես պատասխանեմ, չնայած որ փորձ չունենք այդ ոլորտից, ու միշտ բան ա եղել, հետաքրքիր եղել, միշտ այդ հարցը մեզ տարբեր տեղ տվել են, VR կազինո բան չի լինի, որ մարդիկ տենց բան անեն։ Իրականում կլինի մեր անմիջական հետաքրքրությունը չի այդ ոլորտները, ոնց որ դրանով չենք զբաղվում, բայց կան, նույնիսկ Հայաստանում կա ընկերություն, որը դրանով զբաղվում է, իրենք ստեղծում են այդ VR կազինոները, եւ դա շատ տրամաբանական է, էլի ժորտ, ասենք, եթե մարդը պիտի գնար կրվեր, թո տնից կրվի, ոչ միտեղ չգնա, ասենք, այդ ժամանակ ու բան կամ կարող է ավելի քիչ կրվի օրինակի համար։ Գիտակցելով որ տանն է։ Իսկ բանը զուտ երևույթը անկասկած լինելու է։ Հիմա եկեք պատկերացնենք, նայեք, օրինակ ես տեղակ եմ, որ ասենք, երբ որ մարդիկ մեր ասենք տարբեր կոնֆերանսներից բաներից որ պատմում էին, իրանք ասում են, որ օրինակ կազինոները բան, այդ դրան բան հումորով են մոտենում։ Ասենք մեկ ասում է ոնց եք պատկերացնում, ասենք էլի մի հատ իջեք բան Վեգասի ցանկացած կազինո, ասենք մտեք Բելաջո, այդ երևույթը մի հատ դուք ասենք լսեք այդ ոնց է այդ աժոտաժը ու ասում են ինչ եք խոսում, ինչ VR։ Բայց հիմա պատկերացրեք, ասենք հենց հիմա մի ամիս է այդ բոլոր կազինոները փակ են։ Ու իրանք հսկայական մեծ բաներ են ծախսեր են անում, այդ վարձերն են տալի ու իրանք չեն աշխատում։ Չնայած ոչինչ, իրանք շատ բան չի լինի իրանց երևույթը, կամ որ լինի այդքան շատերը չեն տխրի, բայց ամեն դեպքում իրանք կարային կազմակերպեին այդ երևույթները թվային տեսքով։ Ուրիշ բան ասենք երկրներ կա, որտեղ դա խիստ արգելված է եւ մարդիկ պրոստը երկրում չկա կազինո, բայց մարդիկ կարող ուզում են խաղան, ասենք մարդու այդ բանը պիտի այսօր ինտերնետը տալիս է այդ հնարավորությունը, բայց VR-ը, AR-ը կարային տային դրիվ ուրիշ հնարավորություններ, երբ որ քո սենյակում, ասենք ոնց որ հիմա նոր նայում ենք այս մոդելը շոյերով, նույնիսկ կարող է ալներ ցանկացած կազինոյի ապարատ։ Շատ չեմ ուզում այդ թեմայով խոսամ, գովազդի բան ոնց որ չդառնա, բայց դրիվ իրականանալի է։ Okay, Անջան, ես էլ չէի ուզենա ավելացնեի։ Մի քանի հատ հարց կա, որ նախորդ հարցերի հետ կապենք իրանց։ Ստեղ մեկ եղել էր այն թոքի նկարը, որ ցույց տվեցիր VR-ով, այսինքն ինքը ձեր հավելվածի մեջ արդեն դուք ինքներդ սարքել դրել եք, որ մարդ կարողանա օգտագործել։ Հիմա մենք չենք սարքել, մոդելը մենք չենք սարքել, մոդելը բաց source-ով մենք վերցրել ենք։ Եթե այստեղ հետևել հարցը կա, ժորտ, այո, հնարավոր է, ասենք Հայաստանում էլ սա անել, բայց պետք է ոնց որ ասած այս փուլերը անցնել, ասենք այն ինչ որ MRT-ն նկարում, այն ինչ որ ասենք մի հատ կատեն նկարում է, դրանք դեռ պատրաստ չեն AR գալու։ Դրանց հետ ինչ որ որոշակի գործողություններ պետք է անել 3D-ի առումով, հա, ասենք, հետո նոր ինքը գա կտեղավորվի առումբայի մեջ, եթե կան ցած առաջադեմ բժիշկներ, որոնք այս թեմայի մասին մտածում են, մտահոգվում են ու հասկանում են, որ ապագան սա է, իսկ պետք է այդ այսօր փորձել անել, մենք ուրախ կլինենք շփվել, որովհետև այս ակնհայտ է, որ տենց է լինելու, ակնհայտ է, որ ասենք 5 տարի հետո ոչ մեկ sense թուղթը չի կպցնելու ոչ միտեղ, ոնց որ հիմա ասենք մենք կարող է տենց ծաղրենք տարբեր հին երևույթներ, որ ասենք լավ այն ժամանակ ոնց ենք տենց անում, նույնը տենց ալնելու, որ ծիծաղալու է ալնելու, որ ասենք թոքի նկարը կպցրեցին մի բանի վրա, դրա փոխարեն ամբողջը թվային հնարավոր անելու տեսնել։ Okay, իսկ ինքը այդ process-ը ենթադրենք ես ուզում եմ հիմա իմ բիզնեսի համար կամ ցանկացած ոլորտում AR VR-ի ներդրում անեմ։ Եթե իրան որպես process ներկայացնես բիզնեսմենի համար, ինքը ինչ է իրանից ներկայացնում, ոնց է ինքը գալի, ոնց է ձեզ գտնում, ինչ է ասում, ու այդ գտնելուց հետո սենց ասած իր գրպանները ինչքան խորը պետք լինի, ճիշտ է պատկերացնում եմ, որ մի հատ թիվ չկա դրան, բայց ընդհանուր պատկերացման համար։
Ինչ է մարդու դա տանելու, բիզնեսից դա անելու համար։ Բանը, սկսենք այն ամենապրիմիտիվ кейսից, ասենք բիզնեսմենը ուզում է իր բիզնես քարտի վրա, երբ որ ասենք սմարթֆոնը պահեն, իրանց կամպանիայի ամբողջ պրեզենտացիան գնա։ Պարզ ամենատրիվիալ кейսն է, բայց ինքը շատ պետքական է, որովհետև դուք ասենք լիքը տեղեր վիզիտկաներ եք տալի կամ ունեք, ու չգիտեք, այդ մարդը ինչով էր զբաղվում, ոչ այդքան հավեսությունը գնաք իրանց սայթ նայեք, բան, բայց այդ մարդկանց ասենք կամպանիա, որի ամբողջ պորտֆոլիոն դրած է, իմ վիզիտ քարտերի վրան դրած է, շատերը մեր մոտ տես բան պատվեր, ասենք ինքը սկսում է $20-ից։ Այս ինչի է այս օրինակը բերեցի, որ հասկանանք, որ սրանք ասենց աստղաբաշխական կամ բաներ չեն, էլի, կամ ասենք ցանկացած տպագիր նյութի վրա ինքը ուզում է ինչ-որ կոնտենտ դնի։ Դա արժի $49 ամսական է այդ վարձերը, էլի, ինքը ասինքն AR as a service-ը։ Եթե ինքը ուզում է 3D մի հատ ասենք Վլադի բերած օրինակներով ասենք մտ ամբողջ թաղամաս, տենց սարքի որ ցույց տա, բնական է դա արժանալու է լուրջ գումարներ, բայց բնական է որ ասենք եթե այդպես ինվեստիցիոն պրոյեկտ է մի քանի միլիոն $-անոց, իրանց համար կարող է եւ շատ ավելի հաջող ստացվի, եթե իրանք ավելի sense պատրաստված եւ ավելի սիրուն ձև ներկայանան։ Ստեղ տեխնիկական մի հատ հարց կա, ով ուզում եմ դրան անդրադառնաս։ Այս հենց այդ է բացած իրականում այս բանը OS AR VR-ը օպերացիոն համակարգի Մա ձեր կարծիքով կլինի արդյոք ունիվերսալ օպերացիոն համակարգ AR/VR-ի համար, եթե կրկին ունենալու ենք մրցակցություն, ու ինչպիսին է լինելու այդ օպերացիոն համակարգը, ինչ անհրաժեշտ մասեր պիտի ունենա, որ գրավի շուկան։ Վլադ, կասես լրացնեմ, թե Ճիշտն ասած, քանի որ տեխնիկական մասով ավելի advanced ես, դու պատասխանի։ Okay, ուրեմն Ժորդ, այս գաղափարը հենց մի քանի տարի առաջ սկսեց շրջանառվել, կային ընկերություններ, որոնք հենց այդ էին առաջարկում, ասում են Ժորդ, պետք է քանի որ սա նոր տեխնոլոգիա է, ոնց որ հաշվեք սա բանը, նոր ինտերնետն է, մենք պետք է սահմանենք որոշակի շփման կանոններ, լեզուներ, համակարգեր, որ կարողանա բոլորինս նույնն լինի։ Բայց բնական է, որ եւ դա կոչվում էր Open VR, OS VR կարծեմ, Open VR, ինքը ենթադրում էր, որ բոլոր այդ ստանդարտը կօգտագործեն եւ կտարածեն, բայց մենք գիտենք, որ բանը, այտենց կամպանիաներ կան, որոնք ոնց որ երկրները այտենց իմպերիալիստական են մոտենում եւ համարում են, որ իրանցը պիտի իրանց է լինի եւ միայն իրանցը։ Դրա արդյունքում Oculus-ը սկսեց սարքել իր ոնց որ ասած աշխարհը, որը որ այսօր ասենք եթե PC-ի վրա վերցնենք ինքը աշխատում է Windows-ի վրա, եթե Android-ի վրա, եթե ակնոցները Android-ի վրա, բայց այս էկոսիստեմաները սկսում են սենց իրարից առանձնանալ ու սպասելի է որ մի օր իրանք կներկայացնեն ոնց որ իրանց OS-ը, ասենք ոչ թե իրանք կմնան Android-ի վրա կամ տենց շուտ Linux-based բանի վրա, այլ կներկայացնեն իրանցը։ Ինձ թվում է չի լինի տենց ունիվերսալ մի բան, որովհետև կամպանիաները իրար հետ անընդհատ մրցակցում են եւ հասկանալով, որ այս մեծ շուկա է դառնալու, ամեն մեկը փորձելու է ոնց որ այդտեղ մոնոպոլիստ դառնա։ Նույնիսկ մոբայլ օպերացիոն կներես էսի ավելացնեմ, մոբայլ օպերացիոն համակարգերը, ասենք մենք գիտենք, չէ՞ որ կա երկու գիգանտներ, դրանք Android եւ iOS-ն են, բայց այս ամերիկյան օրինակ ասենք այդ դեպքերը, որ սկսեցին Huawei-ին ներել, ասենք սկսեցին արգելել իրանց վաճառել եւ այլն, այդ մարդիկ հասկացան, որ որպեսզի անկախ լինեն, պիտի գնան սարքեն իրանց աշխարհը, իրանց օպերացիոն համակարգը Huawei-ը հիմա ասենք ներկայացնում է իրանցը։ Այսինքն եւ այս նույն խնդիրը կա։ Ճիշտ հասկացա, որ ամեն կազմակերպություն իր օպերացիոն համակարգն է ստեղծում, թե ինչ որ մի քանի տեսակներ կան, որ կազմակերպությունները ընտրում են դրանցից։ Չէ, այս սրանք ստեղծում են այն գիգանտները, օրինակ ասենք Apple-ը հիմա սարքել է այս իր, չէ, ասենք OS-ը։ Այդ level-ի մասին է խոսքը, ոչ թե մենք ենք ինչ-որ մի բան հորինում, մենք օգտագործում ենք։ Հիմա ասենք մենք հավելված ենք գրում, իրան մենք support ենք անում iOS եւ Android-ի վրա։ Դաժե ասենք Windows չենք անում համարելով, որ շուկան փոքր է։ Okay, շատ լավ։ Ու ստեղ ոնց որ շարունակող հարց դրան դիտարկենք, ասում եմ, այս բան ինչ որ գործիք ծրագրեր կան, որ ոչ պրոֆեսիոնալ մարդը կարողանա ինչ որ հասարակ VR միջավայր ստեղծի։ Կան, շատ կան, որոնք որ տեխնիկական գիտելիքներ չեն պահանջում, որոշակի առումով ոնց որ ասենք իրանք կոնստրուկտորներ են, որի միջոցով կարելի է այդ ստեղծել, բայց իհարկե հա, ոչ պրոֆեսիոնալ, այս կարևոր ոնց որ keyword-ը է սա,
Եթե մարդիկ կան, որ հետաքրքրված են, այս հարցերն են, ոնց որ թեկուզ չեն տվել, բայց պատասխանենք, եթե մարդիկ այս ոլորտներով հետաքրքրված են, մի քանի ուղղություն կա, որ իրանք կարան ոնց որ մտնեն այս ոլորտներ, մեկը դա 3D մոդելավորողներ, 3D անիմատորներ, սպեցիֆիկների մասնագետներն են, որոնք որ բովանդակային մասով են ոնց որ ասած պատասխանատու եւ ծրագրավորողներն են։ Ծրագրավորման առումով C# եւ C++-ն է ամենատարածված ոնց որ գործիքները սա անելու եւ Unity 3D եւ Unreal Engine։ Այս երկու խաղային engine-ներն են, որոնք որ AR VR-ի, ասենց ասած, ամենակարևոր գործիքներն են, որոնցով էլ որ մարդիկ մեծամասնությունը ստեղծում են այս խաղերը ավելվածները։ Okay, ու sense որ մի քիչ տեխնիկական ուղղվածությամբ գնանք, մի քանի հարց այդտեղ այլ ոնց որ տեխնոլոգիաների հետ AR VR-ի համագործակցությունը, դա կլինի, չգիտեմ, արհեստական բանականության, IoT-ի հետ, այսինքն ինչ որ բան կա, որ գնում է դեպի նրա, որ այս տեխնոլոգիաների միավորումը ժամանակի ընթացքում ավելի շատ կօգնի, թե այդպես միավորման այդպես ինտեգրացիայի բաներ տեղի չունենան։ Դե մի երկու խոսքով որ ասեմ, նույն նախկինում մի 10 րոպե առաջ որ ներկայացնում էի այդ Hyle-ին, հա, այդ Hyle-ին ինքն իրանից, այսպես ասած, IoT սարք է, չէ, որը որ կպնելու է բան database-ին, ինչ որ ձևի connection-ով կպնելու է այդ խանութի database-ին, online նայի այդ շորից կա, չկա, որոնք կան, որոնք չկա, ինքն իրանից hard է, այսպես ասած, համ IoT սարք է, որը որ connection ունի տարբեր ինչ-որ database-երի հետ ու ասենք եղանակ է ցույց տալու կամ ինչ-որ նորություն է տպելու Hyle-ու վրա կամ ինչ-որ բան, պատկերացրեք, տենց շատ ինտերակտիվ, բայց ինքը իր ինտերֆեյսը մարդու հետ AR-ը, այսինքն ես կարծում եմ, որ այդ տեխնոլոգիաները որպես համեմատական տարբեր բնագավառներում միշտ իրար համակցելու են, գիտեմ մեկը օգտագործելու է ըստ նախատեսության, հա, նույն էլ մի քիչ էլ ավելի առաջվային բերած օրինակը, երբ որ բժիշկը երբ որ ինչ-որ օպերացիա է անում, հա, ասենք գուցեև ինչ-որ մի հատ արհեստական բանական ինչ-որ մի հատ համակարգ լինի, որը իրան անընդհատ ուղղորդումներ տա կամ ասի ինչ անել, ոնց անել կամ երբ որ ասենք բացելուց պարզվել է, որ ինչ-որ երիկամ մի քիչ այլ գույնի է, հա, այդ արհեստական բանական մասը ասի գիտես ինչ մի հատ սրա վրա ուշադրություն դարձրա, ես զգացի, որ չգիտեմ, արունը ավելի լերթացած է կամ ինչ-որ բան, ես հիմա օրինակներով եմ խոսում, մասնագետ չեմ, բայց ամենայն դեպս այդ սաղ process-ներին, որի ինտերֆեյսը AR-ն է կամ VR-ն է մարդու հետ, բայց իր հետ մեկտեղ այդ ամբողջ կոմպլեքս համակարգի մեջ, դո IoT-ել, արհեստական բանականությունն էլ, այլ ինչ-որ տեխնոլոգիաներ կարող օգտագործվեն։ Եթե իհարկե հարցը ճիշտ եմ հասկացել, իրենց համակցելու տեսակետից, հա, իհարկե։ Այսօրվա օրով ճիշտն ասած, բան է, դժվար է պատասխանել որևէ ինչ-որ տեխնոլոգիա, որը մյուսի հետ չի կարելի համադրել, նույնիսկ մեր այսպես ասած այդ ինչքան տենց համադրությունները հետաքրքիր են, այնքան այնքան ավելի հետաքրքիր ինչ-որ լուծումներ է ստացվում, հա։ Okay, շատ լավ։ Ժորժ ջան, մենք արդեն ոնց որ եթե կան հարցեր, կարող եք տալ, ոնց որ հարցերի բանը այս կտորով վերջացավ, կուզեի ես երկուսիդ էլ համ Արմանին, համ Վլադին մի հատ sense հարց տալ շատ կարճ, մի րոպեի sense սահմանում, մի հատ ներկայացրեք այն ոնց որ լավագույն case scenario-ն, որ մտածում եք կլինի AR VR-ի իմպլեմենտացիայի պարագայում, ու այն վատագույն հնարավոր բանը, ենթադրենք, չգիտեմ, կիբերանվտանգությունից բռնելով, ինչ-որ խնդիրների հայտ գալով, որոնք են այն լավագույն ու վատագույն սցենարները, որ մտածում եք AR VR-ի աշխարհը կարող ունենա առաջիկա 10 տարիների ընթացքում։ Եթե մի րոպեի հարց չի, ով ջան, եթե մի հատ առանձին քոլի բան հարցադրում արի։ Լրիվ համաձայն եմ Արմանի հետ։ Բանը խտացրա այդ հարցը մի հատ։ Ինչքան ուզում ես խոսար, всё, տենց փոխեցինք բանը։ Վլադ սկսի։ Հա, դե լավ մասերից իրականում ոնց որ ասած այսօրվա մեր խոսակցության բոլոր ընթացքներում ես ու Արմանը ավելի շատ փորձեցինք այդ կարծրատիպեր ջարդել կամ ինչ-որ իր վատ մասերը չներկայացնել։ Ամեն դեպքում ավելի ես կասեի ինչքան վատ բան ունի, այսինքն հա պատկերացնենք sense ինչ-որ մի հատ հոլիվուդյան ֆիլմ, երբ որ հիմա մենք ասենք մյուս տարի արդեն ունենք բավականին լավ սարքեր, հետո պարզվում է մենք մեր 20% ժամանակ օրվա ընթացքում ծախսում ենք ընդե, հետո մի 5 տարի անցնում է, մենք արդեն 80%-ով ենք մենք միայն
չգիտեմ, հաց ենք ուտում կամ տնից դուրս ենք գալի, մնացած ժամանակներում մենք մեծ մասամբ ընդեղ ենք, հետո մի 10 տարի էլ անցավ, ու հետո պարզվում է, որ ասում ենք լավ, նույնիսկ տենց մի հատ բան կար, ֆուտուրիստ կար, որ ասում էր մենք ենք ընդհանրապես հաց ուտում, կարելի է, չգիտեմ, ինչ-որ մի հատ սարք կպցնել մեր մարմնին, որը անդադ անալիզ կանի մեր վիճակը, վիտամինների ու կարևոր մասերի անդադ ինչ-որ ձևով կավելացնի, դա շատ ֆուտուրիստական իդեա է, բայց այն տեսակետից, որ մենք նույնիսկ սկսի հաց չուտենք, ու հիմա դա պատկերացնելը բավականին վախենալու է, որ ինչ-որ մեկը, որպեսզի դրանից հետո որոշի, որ այդ համակարգը անջատելու է, այսպես ասած, մենք պատկերացրեք արդեն 20 տարի անցել է, վերջի 5 տարին արդեն 90%-ով VR-ի մեջ ենք, ու այդ կիբերանվտանգության տեսակետից, եթե այդ համակարգը ինչ-որ ձևի վարի գնա, այսպես ասած, մարդիկ զարթնեն չեն իմանալու ինչ անեն, որտեղ 5 տարի ոչ մի բան չեն արել, էլի։ Բայց միևնույն տեսակետից է ես ձեզ հիմա ասեմ, որ իհարկե մենք հայերս տենց մի քանի տարի անցանք անլուս վիճակով, բայց հիմա էլ մենք բավականին մխրճված ենք նենց տեխնոլոգիաներով, որ եթե հանկարծ նույն կիբերանվտանգ վիճակով, չգիտեմ, ասենք նենց անեն, որ հոսանք էլ չլինի, այսինքն գեներատորները չլինեն ու մեզ էլ հոսանք չտան, տենց մի հատ հաշվարկ կար, որ համարել էին, որ միջին ամերիկացին մի օրից ավել չի կարողանալու ապրել, երբ որ իր հոսանքը գնա, էլի, տենց ինչ-որ կամ ամերիկացին չգիտի ոնց կրակ վառի կամ ինչ-որ մի բան, կարծում եմ, որ հիմա էլ առանց VR, AR-էլ նմանատիպ վտանգի առաջ մենք կանգնած ենք, երբ որ ինչ-որ մի հատ համակարգ շարքից հանեն ու մենք չիմանանք ոնց ենք ապրելու առանց այդ համակարգի, էլի։ Այդ վատ տեսակետից այդ կասեի, որ բնականաբար ցանկացած տեխնոլոգիապես հագեցված ինչ-որ սարքից կամ ինչ-որ ոչ, այսպես ասած, բնական ինչ-որ մեր հորինված բաներին կծվելը ավելի շատ, մեզ կախվածության մեջ է մտցնում դրա հետ, ու որ դա կառավարում է, ոնց որ ասած, մասամբ մեզ էլ է կառավարում, վատ տեսակետից դա է։ Բայց լավ տեսակետները թող Արմանը ասի։ Ես բանը ժոր, տես ինչ բանի կարծիքի մեջ ենք, այս հարցի շուրջ ոնց որ շատ եմ սկսել մտածել, որ բանը, եթե ասենք, եթե կարելի է ապրել սենց, օրինակ, էլի ասենք, չգիտեմ, լիքը տենց ռեսուրս չվատնելով, բանը, տենց մի քիչ բան եմ ուզում ասեմ, էլի մի քիչ ոնց որ փիլիսոփայական ասենք, ոնց որ մտածենք, եթե մենք կարանք օրինակի համար լիքը բան, travel չանենք, լիքը բան օդ չախտոտենք, լիքը ծախս չանենք կամ բնությունը չփչացնենք, որով էլկատ պետք է հանենք, որ սարքենք ինչ-որ մի հատ տենց եսիմ ծանր արդյունաբերություն, որը որ պետք է սարքի մի հատ եսիմ ինչ շենքեր եւ այլն բան, ասենք եթե դրա փոխարեն մենք այդ կարողանանք փոխարինենք թվայինով, մեր բանը, ասենց ասած սոցիալական անարդարությունը լիքը կվերանա, որտեվ այսօրվա այս սոցիալական անարդարությունը շատ ուժեղ է ու շատ զգացվում է, ասենք, չգիտեմ, հարուստ մարդ ու աղքատ մարդ, մեկը ապրում է, ասենք, բանում, տենց ինչ-որ թանկ թաղամասում են մեկը ընդեղ, այդ մարդկանց հակացը, շորերը, ոչմ, այս սա ազդում է հասարակության վրա։ Հիմա եթե մենք համարենք, որ ինչ-որ մի պերսպեկտիվայով մարդ, ոնց որ սենց ասած, այդ Facebook-ում տեսել եք, չէ՞ որ սա հավասար են, ասենք այն հարուստինը կարան ինչ-որ բան անեն, նեղեն, բան, չէ՞, սենց երբ որ մի հատ սենց ոնց որ ասած աշխարհը որտեղ սա հավասար են, ասենք դու Facebook-ում չես կարա լնես ինչ-որ, չգիտեմ, ասենք ախրաննիկներով ու մեկին ծեծես, օրինակ։ Բայց կարաս ֆեյքերով լնես։ Ես ուտե կհակադարձեմ քեզ։ Հա, այդ էլ ես ճիշտ բան ասում, բայց ուզում եմ ասեմ, եթե համարենք, որ այդ VR աշխարհում անհամեմատ ավելի դժվար է։ Մենք այս մեկը չենք կարացել, մենք այս մեր իրականությունը սարքենք սոցիալական արդար, որ խոսքի ասենք մի երեխա չնեղվի, որ ուրիշը ասենք, չգիտեմ, ասենք իրան ես ինչ ավտոյով եմ բերել դասի կամ sense լիքը հարցեր։ Հիմա եթե մենք համարենք, որ այդ թվային միջավայրը մենք կարանք տենց սարքենք, որտեղ այդ արդարությունը կլինի, ինքը շատ հետաքրքիր կոնցեպտ է ալնում տենց ապագայի, որ մարդիկ ասենք ընդեղ էլ են ապրում, ոնց որ ասենք հավասար, կարողա չնայած ընդեղ զարգանա արդեն էլ ինչ-որ հարուստների ծրագրեր եւ աղքատների VR աշխարհներ, բան, բայց այդ էլ է հետաքրքիր։ Մեկ է այս հարցն է մի խոսքով, որ եթե մենք լիքը բան կարանք չանենք,
եթե մեզ տեխնոլոգիան թույլ տա այդ։ Օրինակ ասենք, հա, վերցնենք հիմա հեռախոս, երբ որ չկար, մարդիկ, հա, գնում էին ժամերով, չգիտեմ, ինչ մեկին, որ մի հատ բան ասեն, որ գնում էին, ասենք, Իջևանից գալիս էին Երևան, որ մեկին, ասենք, ես իմ խոսային հետ օրինակ։ Հիմա Skype-ով եւ այլնով մարդիկ անում են, չէ՞, ու այդ չի համարվում, որ այս ինչ արեցին, բան, չէր կարելի ասեն։ Նույնիսկ այդ երկարատև պերսպեկտիվայով ինձ թվում է այդ տեխնոլոգիաների լավ կողմը լինելու է այդ, որ իրանք թույլ են տալու մենք ավելի քիչ բան շարժումներ անենք ու ավելի քիչ ոնց որ ասած եւ օդը աղտոտենք եւ ինչ որ բաներ վնասենք, փչացնենք։ Ինձ թվում է այդ լավ կողմը այդ պետք է մենք գիտակցենք, այդ արդարության մասը եւ ամենակարևոր բանը հենց այդ քո ասացի վերաբերյալ է։ Իրականում լրիվ համաձայն եմ Արմանի հետ, որ մենք այսօր ապրում ենք մի հատ իրավիճակում, գուցե Հայաստանը մի քիչ փոքր երկիր է ու շատ բաներ մենք չենք տեսնում։ Մենք ասենք նույն Ամերիկան, Չինաստանը, Հնդկաստանը, հա, տենց ինչ-որ շատ նեղ խտացված գուստը նասիլոնի տեղերը, ասենք հեռուստացույցով ենք տենում ու շատ բաներ չենք նկատում, բայց ասենք այդ նույն այդ գլոբալ տաքացում, այդքան մեքենաների շարժ, այդքան ինդուստրիա զարգացած, որ աղտոտում ենք, չգիտեմ, ինչ-որ պլաստիկները շպրտում ենք, բան ենք անում, ասենք այնքան բաներ կարելի է չանել, ուղղակի նենց չի, որ մենք երբ որ դա անում ենք, մենք ավելի երջանիկ ենք, ասենք, ես չեմ պատկերացնում, որ մարդ ասի, որ եթե ես ամեն առավոտ մի ժամ ծախսում եմ գործի գնալու, մի ժամ էլ հետ գալ, դա ինձ երջանկացնում է ու ես չեմ ուզում դա վերանա ու ես պատրաստ եմ այդքան ծախս անեմ, այդքան մոլորակը փչացնեմ, այդքան մեքենան փչանա կամ այդքան բենզին վառեմ, որ ասենք հասկանամ, որ ես տնից դուրս եկա ու ներս եկա, բայց ինքը իրականում բան չփոխեց, էլի։ Ու նույնիսկ հիմա այս COVID-ի լիքը անալիտիկաներ կա, որ ասենց ոնց որ մոլորակը սկսել է շնչել, կենդանիները սկսել են ավելի իրանց լավ զգալ կամ ինչ-որ մի բան։ Ես կարծում եմ, որ իհարկե նենց չէ, որ VR-ը հենց մտավ մենք տենց կլնենք, բայց ամենայն դեպս կտրականապես մենք այդ սաղ ինչին որ շրջակա միջավայրին վնաս ենք տալի, դա ավելի հետաքրքիր կլինի, մեզ էլ դա ավելի հաճելի կլինի։ Եթե դա չդիտարկենք, որ պետք չի պատկերացնել, որ այսօր մենք սենց ենք ապրում ու վաղվանից մենք սկսելու ենք 100% VR-ում ապրել, տենց կտրուկ մի պատկերացրեք, ընթացիկ պատկերացրեք, բայց այդ ընթացքը կբերի մի հատ շատ հետաքրքիր երևույթի, որ մենք շատ ավելնորդ խնդիրներ չենք ստեղծի շրջակա միջավայրի ու բաների վրա, ինչը որ բան, դրա համար Արմենիան շատ լավն է։ Բնապահպանական նոտայով ոնց որ հա, բնապահպանությունից ոչ մեկ չհարցրեց, բայց VR-ը նույնիսկ տենց մի հատ կոնսպիրոլոգիչի վատ ինչ որ տենց մտքեր մոտս եկա, որ ինչ որ խոսակցություն կա Ցուկերբերգն արեց սա զալատոյ միլիարդ բան, որ մարդկանց քանակը պետքա քչացնել, որովհետև մարդիկ մոլորակը ուտում են կամ ինչ-որ բան, ես կասեի, որ մարդկանց քանակը պետք չի քչացնել, պրոստը մի մասին պետքա տանել VR։ Ու այդ խնդիրը կլուծվի։ Ինչ ասեմ, Ժողովուրդ ջան, շատ մերսի, Արման ջան, Վլադ ջան, մերսի որ ձեր ժամանակից Այն մի ժամ որ գնում Մեր իրականում բավականին հաճելի էր քո հետ շփվել, այսինքն մնացածի հետ շփվել։ Այդ մի ժամը ես այտենց վերցրեցի, էլի, այդ որ պիտի գնայի գայք, ու այտենց վերջում, քանի հələ որ ժողովուրդը ստեղ են, ասեմ Արմանին ու Վլադին արդեն մի քանի տարի է ճանաչում եմ, Արմանին մի քիչ ավելի երկար, մի քիչ ավելի շատ եմ գործով շփվել ու իր հետ ցանկացած հարցով VR-ը մի կողմ, ուզում եմ այտենց մարդիկ ուղղակի ճանաչեն Արագ շփվեք զուտ բիզնես անելու, զուտ ինչ-որ գործ անելու կամ զուտ որպես ընկեր ու կարակ վստահ ենք, եթե ունեք հարցեր այս ոլորտի մասին, ինքը այն մարդն է, որ Հայաստանում չեմ մենակ ասում, այլ Հայաստանի սահմաններից է դուրս, ինքը իր թույն պրոյեկտներ ունեն WWF-ի հետ, օրինակ արած, որ հələ չի ասել դրա մասին, տենց share չարած էկրանը, ափսոս Այդ ինք ինչ թույն բան են արել, այսինքն իր հետ կարող Եթե բանն եք, եթե Arlupa-ի edge-ին կպնեք, մենք իրականում որոշել ենք, որ պիտի շատ սենսացիաներ անենք, որովհետև մարդիկ հիմնականում մեզ թվում է, թե մենք ինչ-որ դրա մասին շատ ենք խոսում, սաղ գիտեն, բայց այդ մենակ թվում է տենց էլի։ Դա համար եթե բանը Arlupa-ի page-ը լայք անեք, այնտեղ հետևեք, սենց լայվեր են կազմակերպելու, երևի շաբաթը մի անգամ կամ երկու շաբաթը մեկ, որը ունենալու է կրթական այս ֆորմատը, որ
մարդիկ իրենց հարցերը տան, հասկանան, որովհետև կարևոր է, որ եթե այս տեխնոլոգիաները մենք տենում ենք ու քանի տարի սրա մասին բարձրաձայնում ենք, մենք ուզում ենք, որ ինչքան հնարավոր է շատ մարդ գա այս ոլորտից, չենք համարում, որ այդ մրցակցությունն է, մենք միշտ բաց ենք հետաքրքիր համագործակցությունների համար։ Երևի սենց Հովանեսի կներեք Հովանեսի ասած հավելեմ Արման Աթոյանի վերաբերյալ Այլև կենացեք սարկում ժորտ։ Չէ, անպայման պետք է ասեմ մի տենց երբ էր մի քանի ամիս առաջ, որ Մասաչուսեթսում, MIT-ում, որ ելույթ էր ունեցել դրա վերաբերյալ, ես մեր հայ ազգի համար հպարտացել էի, որ մենք հայ մարդ ունենք, որ գնում է ու Մասաչուսեթսում AR-ում ու մնացածին կարդում է ու ներկայացնում իր տեսակետներ ու շատ մարդիկ իրանից կրթվում են։ Քեզնով հպարտացել եմ, ուզեցա ասեմ։ Ապրեք ժորտ, մերսի շատ, հով ջան, քեզ մերսի, բոլոր այս մեր 40 մասնակիցներին շնորհակալություն, որ հետաքրքրված են։ Բոլորին շնորհակալություն։ Ու կներես մինչև վերջացնելը ընդհանրապես մի հարց կար, որ չէինք կարդացինք, հարց էր առաջարկել, եթե Սեդա Գրիգորյանը մեզ լսում է, ինքը իրանը ոնց որ ավելի շատ բիզնես առաջարկա կամ համագործակցության առաջարկ, իրանք ինչ-որ ծրագիր ունեն դրամաշնորհային այս ոլորտում, եթե հետաքրքիր է Արման Աթոյանը այս տեսանկյունից շատ բաց իրան Facebook-ով կարող գտնեք գրեք, ինքը կպատասխանի, Սեդա ջան կնեք։ Խոստանում եմ Վլադի հետ միասին անենք այդ։ Այո, ձեր հարցը Վլադն էլ է բաց։ Ձեր հարցը չբարձրացնեցի, որ ինքս են առաջարկել ավելի ոչ թե հարց, հենց որ կարակ հանգիստ Վլադ առաջարկում եմ դու էլ մեյլը թողես բանի, չաթի մեջ, որ չաթում հիմա քանի չենք անջատել, կարակ ձեր մեյլը թողեք։ Ես գրեցի, Վլադ դու եք գրի մեյլդ, որ ում հետաքրքիր լինի, կարակ կապնվեք ժորտ, հետաքրքիր համագործակցություններ միշտ ուրախ ենք, այդ կարճ օգտվելով էդ է ուզենամ ասեմ, այդ կրթության, այդ Zoom-ի արդյունքում, այդ կրթության ոլորտի վերաբերյալ արդեն երկու տարբեր խումբ մարդիկ արձագանքեցին, ասին մենք ուզում ենք այդ բովանդակության ստեղծման մեջ ներգրավենք։ Աշխարհագրության ուսուցչուհու հետ հիմա ակտիվ արդեն աշխատում ենք եւ ինչ-որ մի բան տենց կունենանք։ Այս հանդիպումների, այս քննարկումների իդեան հենց դրանում է կայանում, որ փորձենք գտնենք այդ հատումները, էլի։ Մերսի շատ, Ժորժ ջան, մեյլերը արդեն ունեք, Արմանինն է, Վլադիմիրինն է, կարակ գրեք ու արդեն հետագայում հուսով ինչ որ մի հատ լավ բան կստացվի, այս մեր վեբինարն է, բացի գիտելիքից ինչ որ մի հատ նաև հնարավորություն կտա համագործակցության համար։ Ժորժ ջան, եւս մեկ անգամ շատ մերսի։ Աշկից բայց մի հատ էլ հետո տնտեսաբնապահպանական AR/VR մի հատ mix talk տանենք, տենանք դեռ ինչ է ստացվում։ Շնորհակալություն Հովանես ջան, ու բոլորին էլ շնորհակալություն, որ այսքան լսեցիք մեզ։ Այո, շատ մերսի, ձեզ լավ երեկո։